Ողջույն հարգելի գործընկերներ եւ դիտորդներ, Պետական գործարարության կապ Տավուշ Լորի Շիրակ ծրագրի շրջանակներում այսօր 5-րդ կոնֆերանսն է տեղի ունենալու եւ շատ ուրախ ենք լսել ձեր դրական արձագանքները եւ տեղյակ ենք, որ այս ծրագրի շրջանակներում կան ընկերություններ, որոնք միմյանց հետ արդեն հաստատել են գործընկերային հարաբերություններ, նաեւ ուրախ ենք, որ ծրագրով հետաքրքրվողների թիվը օրեցօր ավելանում է։ Այսպիսով Ventura ընկերությունը ԵՄ բիզնեսի համար նախաձեռնության, նորարարական туриզմի եւ տեխնոլոգիաների զարգացում Հայաստանի համար ծրագրի կողմից ֆինանսավորման շնորհիվ ստեղծված իրավիճակը միահամուռ ուժերով հաղթահարելու եւ ներքին զբոսաշրջությանը զարկ տալու նպատակով մեկնարկել է Տեղական գործարարության կապ Տավուշ Լորի Շիրակ ծրագիրը, որի հիմնական նպատակն է ստեղծել Տավուշ Լորի Շիրակ մարզերի ներքին զբոսաշրջության ոլորտում գործող կամ զբոսաշրջային ոլորտին առնչվող փոքր ու միջին ձեռներեցների համագործակցության հարթակ եւ առցանց կոնֆերանսների շարք, որտեղ ձեռներեցներին հնարավորություն է տրվում ներկայացնել իրենց արտադրանքը կամ ծառայությունը, ունենալ վիդեո պորտֆոլիո իրենց գործունեության մասին, ճանաչելի դարձնել իրենց բրենդը զբոսաշրջային ընկերությունների եւ ներքին զբոսաշրջիկների շրջանում, ձեռք բերել նոր գործընկերներ, գտնել հաճախորդներ եւ սպառողներ։ Հիշեցնում, որ Տեղական գործարարության կապ Տավուշ Լորի Շիրակ ծրագիրը սկիզբ է առնում Տեղական գործարարության կապ նախագծից, որը անցեկացում հայաստանյան բոլոր բիզնեսների համար եւ սահմանափակված չէ միայն զբոսաշրջության ոլորտով։ Facebook սոցիալական հարթակում Տեղական գործարարության կապ նախագծի համար ստեղծվել է հատուկ աշխատանքային խումբ, որտեղ ներառվում են բոլոր կոնֆերանսների տեսաձայնագրությունները, մասնակիցներն ու դիտորդները։ Առաջարկում եմ միանալ խմբին, որպեսզի դիտեք նաև նախորդ մեր կոնֆերանսների տեսաձայնագրությունները եւ իմանաք հաջորդ կոնֆերանսների մասին, թե ովքեր են մասնակցելու։ Նշեմ նաև, որ ԵՄ բիզնեսի համար նախաձեռնության նորարարական туриզմի եւ տեխնոլոգիաների զարգացում Հայաստանի համար ծրագիրը համաֆինանսավորվում է Եվրոպական միության եւ Գերմանիայի Դաշնային Հանրապետության տնտեսական համագործակցության եւ զարգացման նախարարության կողմից։ Այն իրականացվում է Գերմանիայի միջազգային համագործակցության ընկերության մասնավոր հատվածի զարգացում եւ մասնագիտական կրթություն եւ ուսուցում Հարավային Կովկասում ծրագրի կողմից։ Դե իսկ այսօրվա կոնֆերանսի շրջանում բացահայտելու ենք Տավուշի եւ Շիրակի զբոսաշրջային գրավչությունները, բացահայտելու ենք, թե որտեղ կարելի է գիշերակաց ապահովել այս մարզերում, որտեղից եւ ինչ նվերներ գնել, ուր այցելել եւ ինչ տեսնել։ Այժմ ներկայացնեմ մեր մասնակիցներին։ Այսօր Դիլիջան ազգային պարկը կներկայացնի Նարեկ Հովհաննիսյանը, զբոսաշրջության մոնիթորինգի մասնագետը, հաջորդիվ Շալե Գյումրի հյուրատունը կներկայացնի Անի Թումասյանը, համակարգողը հյուրատան, Narrow Dolls ընկերությունը կներկայացնի հիմնադիր տնօրեն Նարինե Մինասյանը, Guest House Armenian կներկայացնի տնօրեն Ամալիա Հախվերդյանը, Hike Food ընկերությունը կներկայացնի Արուս Ղազարյանը, տնօրենը, եւ Մխիթարյանների հյուրատունը կներկայացնի Ռուբեն Մխիթարյանը, հիմնադիրը։ Նաեւ ըստ մեր կոնֆերանսի ֆորմատի ունենալու ենք սեմինարի հատված եւ այսօրվա թեման է արդեն ծամրագրման համակարգերը։ Կբացահայտենք ինչ արդեն ծամրագրման հարթակներ կան, ինչու է պետք գրանցվել այդ հարթակներում, որն է գրանցման պրոցեդուրան, ինչ է պետք ներառել բիզնեսի էջում առավել արդյունավետ երևալու համար, ինչ գնային եւ զեղչային առաջարկներ են գործում։ Իսկ սեմինարը կվարի Prohotel ընկերության հիմնադիր եւ հյուրանոցային ոլորտի մարքեթինգի մասնագետ Անահիտ Ոսկանյանը։ Այնուհետև ըստ մեր կոնֆերանսի ֆորմատի ունենանք հարց եւ պատասխանի հատված, որտեղ մեր բոլոր մասնակիցները կմիանան եւ ուղենք ձեր կողմից տրված հարցերը։ Հիշեցնեմ, որ հարցերը կարող եք գրել ինչպես կոնֆերանսի Facebook-յան ուղիղ միացման մեկնաբանություններում, այնպես էլ Zoom հարթակում, եթե միացել եք որպես դիտորդ։ Մենք բոլոր հարցերը հավաքում ենք եւ արդեն հարց եւ պատասխան հատվածի ժամանակ բոլոր մասնակիցներին հիշեցնում ենք ձեր կողմից գրված հարցերը։ Եվ այսպիսով սկսենք մեր այսօրվա կոնֆերանսը, մեր առաջին մասնակիցը Նարեկ Հովհաննիսյանը Դիլիջան ազգային պարկն է ներկայացնելու։ Բարև ձեզ, Նարեկ Հովհաննիսյանը ես եմ, ներկայացնում եմ Դիլիջան ազգային պարկը։ Խոսելու ենք այսօր Դիլիջան ազգային պարկի էկոտուրիստական հնարավորությունների մասին, մեր գույքի եւ ենթակառուցվածքների մասին։ Սկսենք նրանից, որ Դիլիջան ազգային պարկը որպես պետական արգելոց 1958 թվականին է կազմավորվել, իսկ 2002 թվականին այն վերակազմավորվել է եւ մինչ այժմ կոչվում է Դիլիջան ազգային պարկ։ Ազգային պարկի տարածքը 33765 հեկտար է, բաժանված է 3 ֆունկցիոնալ գոտիների՝ արգելոցային գոտի, ռեկրեացիոն եւ տնտեսական գոտիներ։ Մեր Դիլիջան ազգային պարկում հնարավոր է իրականացնել էկոտուրիստական գործունեություն, զբոսաշրջային գործունեություն, գիտակրթական ծրագրեր կարելի է իրականացնել։ Ազգային պարկը
ունի զբոսաշրջային, ավելի շատ ազգային պարկը ունի էկոտուրիզմի կազմակերպման հնարավորություններ։ Մենք Դիլիջան ազգային պարկում շատ են պատմամշակութային ժառանգությունները, որոնք հիմնականում, եթե խոսենք վանքերի մասին, հիմնականում 10-ից 13-րդ դարերի կառույցներ են։ Երևի բոլորիս հայտնի է, անգամ ամբողջ աշխարհով մեկ հայտնություն ունեն Աղարծին վանքը, Գոշավանքը, ավելի քիչ հայտնի Ջուխտակ վանքերը, Մաթոսավանքը, Աղավնավանքը։ Իդեպ Աղավնավանքում Դիլիջան ազգային պարկը ունի նաև կենու պուրակ, կենին ինքը կարմիր գրքային ծառատեսակ է, իսկ կենու պուրակում մենք ունենք փորձահրապարակ, որը ստեղծվել է հենց կենու մատղաշների բնական վերաճը ուսումնասիրելու համար։ Դիլիջան ազգային պարկը ունի քայլարշավային արահետներ, հիմնականում մենք առաջարկում ենք քայլարշավային ծառայություններ, կարելի ասած։ Ունենք 23 քայլարշավային արահետ եւ 1 հեծանվային արահետ։ Այս բոլոր արահետները մեզ տանում են հիմնականում նախորդ սլայդում նշված պատմամշակութային հուշարձանները դեպի, ինչպես նաև գոշ եւ պարզ լճեր տանող արահետներ ունենք։ Արահետները տարբեր բարդության աստիճանների են, տարբեր երկարության են, գտնվում են տարբեր բարձրությունների վրա, բայց պետք է նշեմ, որ բոլոր արահետները հարմարեցված են քայլելու տարբեր տարիքային խմբերի համար, իրականացվել են հողային աշխատանքներ, ցուցանակներով են կահավորվել, որոնց մասին հիմա կխոսեմ եւ ցույց կտամ։ Սրանք նկարներ են մեր քայլարշավային արահետներից, Աղավնավանքի կենու պուրակի արահետից նկար կա, Շշնջաչող ջրվեժի, ապակե քարի արահետից կա եւ թաքնված ջրվեժի արահետից նկարներ կան, այս կամուրջով նկարն է։ Քանի որ շեշտեցի արահետները կահավորված են ցուցանակներով, ցուցանակների տեսակներն եմ այստեղ տեղադրել, քայլարշավներով, ընդհանրապես քայլարշավ կազմակերպելիս եւ քայլարշավով զբաղվելու ժամանակ ցանկացած զբոսաշրջիկ պետք է շատ մեծ ուշադրություն դարձնի ցուցանակներին, որպեսզի օրինակ այստեղ ցուցանակ ունենք, արահետից դուրս գալը արգելվում է։ Ունենք արահետներ, որոնք անցնում են արգելոցային գոտիների տարածքներին մոտ տեղանքով, որտեղ բնականաբար արահետից դուրս գալը արգելվում է, որպեսզի մեր արահետից դուրս գալով մենք կարող ենք վնասել որևէ կարմիր գրքային բույս, որը իհարկե չի թույլատրվում։ Տարբեր ինֆորմացիաներ են պարունակում արահետները, կան նաև QR կոդերով ցուցանակներ, որոնց վրա QR կոդը սկանավորելով կարող ենք ստանալ ինֆորմացիա ազգային պարկի մասին, ազգային պարկի տվյալ տեղանքում ունեցած որևէ բույսի կամ կենդանու արյալի վերաբերյալ շատ հետաքրքիր ինֆորմացիա են պարունակում այդ QR կոդերը։ Որպես էկոտուրիստական ենթակառուցվածք Դիլիջան ազգային պարկի համար ծառայում է մեր վրանային ճամբարը, որը ստեղծվել է մեր Աղավնավանք տեղամասում, Աղավնավանք գյուղից ոչ հեռու անտառի փեշին է գտնվում։ Այդ տարածքը այնտեղ մենք կահավորել ենք 20 վրանատեղի, կան նաև խարույկատեղի, նստարաններ, սանհանգույց, ջուր, ինձ թվում է շատ հիանալի ու շատ լավ հնարավորություն է գիշերակաց կազմակերպելու, վրաններով գիշերակաց իրականացնելու համար, տարածքն ինքը անվտանգ է, նկատի ունեմ գիշատիչ կենդանիների հետ կապված, քանի որ անտառի խորքում չէ։ Նաև ունի առավելություն գտնվելով Աղավնավանք գյուղին մոտ, հնարավորություն է տալիս զբոսաշրջիկին տեղում օգտվել, կարողանալ ձեռք բերել էկոսնունդ գյուղացիներից եւ այլն։ Հաջորդ ենթակառուցվածքը որպես էկոտուրիստական ենթակառուցվածք ծառայում է նաև Կովկասյան ազնվացել երջերի բազմացման կենտրոնը, որը ստեղծվել է բնության համաշխարհային հիմնադրամի, Կովկասի բնության հիմնադրամի եւ Դիլիջան ազգային պարկի համատեղ ուժերով WWF, CNF եւ Դիլիջան ազգային պարկ։ Կենտրոնը արդեն գործում է 3 տարի։ Կենտրոնի նպատակն է զարգացնել
շատացնել ազնվացել եղջերուի քանակը կենտրոնում, հետագայում որոշակի փուլեր անցնելուց հետո կենդանիները բաց են թողնվելու արդեն վայրի բնություն։ Այս պահին կենտրոնում ունենք 18 մեծ եւ փոքր եղջերուներ։ Կենտրոնում գործում է մուտքավճար, մեկ անձը 300 դրամ սկզբունքով, իսկ խմբերի դեպքում գործում են նաև զեղչեր։ Նշեմ նաև, որ կենտրոնում կարող եք ձեռք բերել հուշանվերներ Դիլիջան ազգային պարկի լոգոներով, ինչպես նաև կենտրոնում ունենք նաև թեյեր, փաթեթավորված նույնպես ազգային պարկի լոգոներով, որը պատրաստել ենք հենց մենք ինքներս, հավաքել ենք Դիլիջան ազգային պարկում եղած թեյատու բուսատեսակներից։ Դիլիջան ազգային պարկի այցելուների կենտրոնում կարող եք վարձակալել էկոտուրիստական գույք, նկարներում բերված են, գնացուցակը էլի սլայդի վերջում կա, գույքը թարմ վիճակում է, ամեն սեզոնին, ամեն տարի թարմացվում է, վիճակը ուսումնասիրվում է, ունենք վրաններ, քնապարկեր, հեռադիտակներ, հեծանիվներ, ձեռնափայտեր, կողմնացույցեր, Դապում նույնպես որպես էկոտուրիստական ենթակառուցված ծառայում են նաև մեր հանգստի տաղավարները, որոնք գտնվում են Հաղարծին վանք տանող ճանապարհի վրա եւ ունենք Աղավնավանքի հատվածում, Աղավնավանքին մոտ տարածքում տաղավարները տարբեր մեծության, տարբեր sense կարելի ասած որակի են, ըստ այդմ նաև գնային սանդղակներն են տարբեր։ Այստեղ հենց ներկայացված է մեր գնացուցակը, վարձակալությամբ տրվող պարագաների, ինչպես նաև տաղավարների։ Այստեղ գնացուցակում նաև կարող եք սորտի ծառայության վերաբերյալ տեղեկատվություն, իսկ ուղեկցորդի ծառայության գնային սանդղակների տարբերությունը կախված է հենց նախորդիվ նշված արահետների մասին, որ նշեցի, արահետների երկարությունից, բարդությունից, բարձրության աստիճանից, թե ինչ բարձրության վրա է գտնվում, այս ամենից ելնելով արահետների ուղեկցորդի ծառայությունը տարբեր է գիճ։ Այսքանը հիմնականում շնորհակալություն ուշադրության համար, հարցերին արդեն պատասխանեմ։ Շնորհակալություն Նարեկ, վստահ եմ, որ շատ նոր բաներ բացահայտեցին մեր դիտորդները, կարծում եմ քչերը գիտեն, թե ինչ ֆունկցիաներ, ինչ գործառույթներ ունի, իր մեջ ներառում է, ինչ գործունեությամբ է զբաղվում, նաև ինչպես նշեցի QR կոդերի հետ կապված, ոնց տեսնում ենք ժամանակին համընթաց եք գնում, այսինքն ամեն ինչ անում եք, որ ավելի ժամանակակից լինի, ավելի նոր տեխնոլոգիաներ եք օգտագործում ու նաև այցելուները իրենց հետ ոչինչ չվերցնելով, ուղղակի այցելելով ձեզ մոտ կարող են ամեն ինչը ձեռք բերել տեղում, ձեր վճարովի ծառայություններից օգտվել, գույքը վարձակալել եւ ամբողջական փաթեթ այսպես ձեռք բերել։ Կխնդրեմ նաև մեզ հուշեք ձեր կոնտակտները, այսինքն ինչպես կարող են ձեր հետ կապ հաստատել, ինչպես պետք է այցելեն, նախապես պետք է ամրագրեն, թե ոչ։ Ուրեմն մեր այցելուների կենտրոնը մենք ունենք երկու մասնաշենք ազգային պարկին, այցելուների կենտրոնը գտնվում է Տավուշի մարզ, քաղաք Դիլիջան, Թբիլիսյան խճուղի երկու հասցեում, այցելելով արդեն այցելուների կենտրոնը աշխատում է աշխատանքային օրերին, երկուշաբթիից ուրբաթ 9-ից 6-ը, իսկ ոչ աշխատանքային օրերին մեզ հետ կապնվել հնարավոր է Facebook-յան էջի միջոցով, մենք խումբել ունենք Facebook-յան էջում, Դիլիջան ազգային պարկ հայերեն թե անգլերեն ոնց էլ գրեք, կարող եք արդեն տեսնել մեր էջը, Facebook-յան էջի միջոցով կարող եք կապ հաստատել մեզ հետ ու ձեր բոլոր հարցերի պատասխանները կտրվեն։ Շատ լավ, շատ շնորհակալություն Նարեկ, այժմ անցնենք մեր հաջորդ մասնակցին, արդեն կհանդիպենք հարց եւ պատասխանի ժամանակ։ Մեր հաջորդ մասնակիցը Շալե Գյումրի հյուրատունը կներկայացնի Անի Թումասյանը։ Ես Անին եմ, Շալե Գյումրի համակարգողը։ Ասեմ, որ Շալե Գյումրին ինքը հետաքրքիր միջավայր է Գյումրիում, կառուցված 5 քարից, 5 փայտից, տարածքը ժամանակին եղել է աղբանոց ու նաև երաշարժին փլված շենքերի ամբողջ
կույտը բերել, այստեղ էին կուտակել, մի քանի տարի մաքրեցին տարածքը ու հատկացրեցին այս գեղեցիկ կառույցին։ Այսպես մի քանի նկարներ մեր շալեից։ Շալեն ինքը հետաքրքիր մի միջավայր է Գյումրիում, հասարակական կազմակերպության սոցիալական ծրագրերից մեկն է, Շիրակենտրոն ՀԿ-ի։ Ժամանակի մի շարք վայրերում վարձակալում ենք սենյակներ, որպեսզի մեր հասարակական կազմակերպությունը իր գործունեությունը ծավալել։ Փորձեցինք մեր ձեռքերով կառուցենք այս շենքը ու հատկացնենք ոչ միայն հասարակական կազմակերպության գրասենյակին, այլ նաև հին լուսանկարների, իրերի ցուցադրության համար։ Հիմա Շալեն դարձել է շատերի այցելության վայրը, որպես նաև ինքը, այսպես ասած, թանգարանել է, որտեղ կարող եք տեսնել 5000-ից ավել լուսանկարներ, բնօրինակ լուսանկարներ, որը ոչ մի թանգարանում չկա ու 120-150 տարուց ավել են։ Ու նաև ունենք տարբեր հյուրանոցային կահավորված սենյակներ, ասեմ, որ մեր սենյակները ընդամենը 3 սենյակ են, իրանք իրենցից ներկայացնում են թանգարան հյուրանոց, այսինքն սենյակի մեջ դրված է, օրինակ, ուխտի մազից գործած կարպետ, մուֆլոնի կոտոշներ, որի վրա նշված է, թե որը արաբ շեխն է սպանել այդ մուֆլոնին ու վրան թվերը գրած է արաբերեն թվերը ու տառերով, այդպես նշված է։ Ասեմ, որ ոչ միայն հյուրընկալում են փոքր խմբեր մեր հյուրանոցային սենյակներում, այլ նաև մեծ խմբեր են այցելում։ Մեր հյուրանոցային սենյակները 3 սենյակն են, ինչպես նշեցի, ունեն ամեն մեկը երկտեղանոց սենյակներ, ամեն մի կոմունալ հարմարություններ, տաք, սառը, ամեն մի սենյակի իր լոգարանով ու գները հիմնականում սեզոնային բնույթ են կրում։ Նաև մենք ունենք վեբսայթ shalekyumri.am, նաև Facebook-յան էջ, կարող եք այնտեղ կապ հաստատել ու գնային առաջարկների մասին իմանալ։ Սա մեր հյուրանոցի բակն է, 2 շենք ունի մեր ամբողջ շալեն, մեկը սեմինար սրան է, թանգարանային սենյակն է, իսկ մյուսը կամուրջով կամ ուղղակի բակով միացնում է արդեն հյուրանոցային սենյակին, ինչպես արդեն նկարում պատկերված է։ Այս փայտե կամուրջը շատ երկար, մենք եկելի ինքներս կառուցել ենք, ամբողջ դիզայնը ասեմ, որ մեր հասարակական կազմակերպության նախագահի եւ դիզայնովի եւ ճարտարապետությամբ է կառուցվել եւ նաեւ փոքր ինչ մասը իր ձեռքերով է կառուցվել։ Սա սեմինար սրան է, մեր կոնֆերանս սրան է, որտեղ կայացվել է մի շարք միջոցառումներ, ինքը հետաքրքիր վայր է, այսինքն թանգարան, սեմինար կոնֆերանսների սրա է, ասեմ նշել եմ նաև գնացուցակը 2-4 ժամը ինչ կա, կինը 4-7 ժամը 50,000 դրամից սկսվում է, 20-30 մարդկանց դեպքում, նաև ճկուն այդպես զեղչային համակարգել է մեզ մոտ գործում, երբ որ արդեն մի քանի օր իրար հետևից վարձակալում ենք մեր սեմինար սրահ։ Համալիրի առանձնահատկություններն եմ այստեղ թվարկել։ Մեր համալիրը ունի սեմինարների կորպորատիվ տոների սրահ, թանգարան, հարուստ գրադարան, ոչ միայն Ալեքսանդրապոլի, այլ նաև Արտասամանյան ու ռուսական գրականության այդպես մեծ գրքերով է համալրված։ Տաղավարներ նախատեսված լուսանկարվելու համար, ասեմ, որ շատ ֆիլմեր գալիս եւ հենց մեր մոտ են նկարվում, ոչ միայն ֆիլմեր, տեսահոլովակներ, շալեն դարել է արդեն այսպես ասած լուսանկարվելու եւ տեսանյութեր ձայնագրելու մի վայր։ Ունենք նաեւ խաղահրապարակ մեր շալեի կողքը, բացօթյա, ասեմ, որ մեր լուսանկարներով հիմա ամսագիր ենք արդեն ստեղծել, ինքը կոչվում է թվային ամսագիր ու էլեկտրոնային տարբերակով վաճառվում է մեր վեբսայթի մեջ, shalekyumri.am-ի մեջ, կարող եք այդ լուսանկարային ամսագիրը գնել ու ձեռք բերել ոչ միայն Գյումրու մասին հետաքրքիր պատմություններ, այլ նաև հին օրիգինալ լուսանկարներով հավաքածու, որը դեռևս այսպես ասած լուսաբանված չէր։ Ունենք նաև հետաքրքիր հին ու նոր ցերքի աշխատանքների վաճառքի տաղավար տեղադրված, մեր գյումրեցի երիտասարդները իրենց աշխատանքներից բերել եւ դրել են մեր մոտ, արդեն դրանք էլ նաև վաճառում ենք տուրիստների համար։ Ազգային ավանդական կերակուրների վարպետության դաս ունենք, հատկապես տեղական կերակուրների,
դա չանախի եւ փոխինձի պատրաստման դասընթացն է այս պահին կրկին կարող եք եւ գնացուցակի եւ նաեւ ժամատախտակի մասին տեղեկություններ իմանալ մեր վեբսայթում ունենք մեր Շալե Գյումրիին կից փոքրիկ ֆերմա անունը կոչել ենք մեր գյուղ որտեղ տեղադրված են հետաքրքիր տաղավարներ իրենց կենդանիներով, այսպես ասած վանակատուներով, գամփրշներով, կովերով, հավերով եւ ավանակներով։ Մեր վանակատուների մասին պատմությունն է հետաքրքիր, դա չեմ հիմա պատմի, որպեսզի արդեն հետաքրքիր լինի եւ այցելեք տեղում մեր գիտե ձեզ համար հետաքրքիր պատմություններով կիսվեն։ Նաև կարող են ոչ միայն մեր հյուրերը երբ որ գալով հյուրանոց մնալով կամ ուղղակի շրջելով տարածքում կարող են բարեգործական տարբեր ծրագրերի աջակցել, քանի որ մեր հասարակական կազմակերպությունը համարվում է ամենամեծ հասարակական կազմակերպությունը, որը ծավալում է դոմիկներում ապրող անօթևանների մի շարք աջակցությամբ ծրագրերով ամեն տարի 2000-ից ավել ընտանիքի վարլապայտով ենք օգնում, բնակարաններ տարբեր դրսի հովանավորների, անհատ հովանավորների միջոցով նվիրում, կարող են նաև նրանք իրենց փոքրիկ ներդրում ունենալ ու միասին շրջենք նաև աղքատ թաղամասերով ու աղքատ ընտանիքների տներով եւ մեր աջակցությունը բերենք։ Այստեղ Շալե Գյումրիի սրանը եւ թանգարանն է, ասեմ որ բազմաթիվ հյուրեր են ունենում մեր Շալեում, այսօր նկարներից մեկը մեր նախական է, այնտեղ տարբեր խմբեր են որտեղ ծանոթանում են Լենինականի պատմությանը, հետո արդեն վերևում Ալեքսանդրապոլի շրջանը։ Նաև ունենք մեծ կարպետների եւ գորգերի հավաքածու, այսպես տեսնում եք կամուրջի վրա տեղադրել ենք։ Ամառվա ընթացքում մի քանի անգամ այդպես տարբեր իրան տեղադրում ենք ու ցուցադրում ենք մեր կարպետները, տեղի նաև գորգերը ոչ միայն տեղի, այլ նաև տարբեր շրջաններից բերված 100-120 տարվա կարպետները։ Այս ինչպես նշեցի մեր գյուղն է, արդեն լուսանկարներով այսպես ամփոփված է, մեր կովերն են, ավանակները, վանակատուները, գամփրշները, ասեմ որ նաև մեր հյուրանոցային սնունդը ամբողջությամբ բնական սնունդ է, այսինքն ստացած մտերքը կենդանիներից, կովերից եւ հավերից մենք տալիս ենք մեր հյուրանոցի նախաճաշի մեջ, ներառված է ու կարակը, չգիտեմ, մածունը ամբողջությամբ մենք ենք պատրաստում, նաև կարող են այդ դասընթացներին մասնակցել, եթե ցանկություն կա վարպետության դաս մասնակցել որպես կատամտերքի, այդպես փոքրիկ արտադրության իհարկե դա էլ են կազմակերպում։ Մեր ավանակները շատ խելացի են, եթե կաք արդեն տեղում կծանոթանաք։ Այսպես սա վարպետության դասից մի փոքր լուսանկարներ են, ունեցել ենք մեր մոտ Քյալայի փառատոն, առաջի փառատոններ Քյալայի եւ մի այլ կազմակերպության հետ կազմակերպեցինք ու մեծ հաջողություն այսպես ասած ունեցավ այդ փառատոնը ու մեծ հյուրեր Այսօր նաև տեղադրել ենք մեր վարպետության դասերից լուսանկարներ, միջոցառումներից լուսանկարներ, էլի գնացուցակը այստեղ տեղադրված է, կարող եք ավելի մանրամասը գնացուցակին ծանոթանալ մեր վեբսայթի միջոցով կամ մեր email-ին ուղղակի գրելով կամ զանգահարելով մեր հեռախոսահամարին։ Այսպես շնորհակալություն, սիրով կսպասենք Գյումրիում, Շալե Գյումրիում, եկեք համեցեք, ինչ հարցեր լինի, կարող եք եւ մեր email-ին գրել եւ մեր հեռախոսահամարով զանգահարել, սիրով կսպասենք։ Շնորհակալություն ձեզ։ Շնորհակալություն Անի, իսկապես ձեր հյուրատունը թանգարան հյուրատուն է եւ կարծում եմ այցելուները ձեզ մոտ գալով կստանան մշակութային բավարարվածություն եւ միայն ձեր հյուրատանը մնալով այնքան բազմազան ծառայություններ եք ներկայացնում որ միայն ձեր հյուրատանը մնալով ամբողջ քաղաքի անցուդարձին, ամբողջ քաղաքի պատմությանը եւ ամեն ինչին կծանոթանան, նաեւ ձեր բնական սնունդը, որը շատ կարեւոր է, որ դուք ձեր կողմից մատուցում եք, եւ նաեւ ձեր պատմությունները, այսինքն մարդիկ այցելելով գյուղական կյանքին ամբողջությամբ կծանոթանան մնալով ձեր հյուրատանը, որը շատ փոխելի է, որ կարողանում եք այսքան շատ ծառայություններ ներառել եւ ոչ միայն հյուրատուն եք ուղղակի այդպես բացել, այլ ամբողջ sense կյանք եւ ներուժ եք դրել ձեր հյուրատանը, շատ գովելի է եւ մենք նույնպես շատ ուրախ կլինենք անպայման այցելել
հետաքրքրելով Գյումրի գալ ձեզ մոտ, ծանոթանալ, ձեր ծառայություններից օգտվել։ Շատ շնորհակալություն, կարծում եմ հարցեր կունենան եւ հարց պատասխանի ժամանակ արդեն կմիանանք, ուղղենք ձեզ հարցերը, նաեւ հիշեցնեմ, որ յուրաքանչյուր մասնակցի ելույթից հետո կարող եք նրանց էջի, Facebook-յան էջի հողումը տեսնել Facebook-յան ուղիղ միացման մեկնաբանություններում մեր մոդերատորները այնտեղ կիսվում են, այսինքն ուշադիր եղեք, որպեսզի տեսնեք տվյալ ընկերության Facebook-յան էջի հղումը։ Իսկ մենք շարունակելով ներկայացնեմ մեր հաջորդ մասնակցին, Narodos ընկերությունը, կներկայացնի Նարինե Մինասյանը, հիմնադիր տնօրենը, կներկայացնի իր գեղեցիկ ձեռագործ աշխատանքները։ Ողջույն, ես Նարինեն եմ, Գյումրիից եմ, արդեն 5 տարի եմ զբաղվում եմ ձեռագործ տեխնիկների պատրաստմամբ։ Ուրեմն իմ գործունեության սկսելու գաղափարս եկավ այն բանից, որ ես աշխատում էի բանկային համակարգում ու այդ համակարգից երբ դուրս եկա, արդեն այդ համակարգից էլ չէի ուզում վերադառնալ ու որոշեցի ինձ նվիրեմ արվեստին, շատ բաների մեջ խորացա, կավագործության, հագուստի կարելու մեջ, բայց ինձ ավելի շատ հոգեհարազատ էր տեխնիկների աշխարհը ու որոշեցի ստեղծել իմ տեխնիկների շարքը, ունենալ իմ տեխնիկները։ Սկզբնական շրջանում պատրաստում էի կենտանական կերպարներով տեխնիկներ, ոգեշնչվում էի ինչ-որ հեքիաթների պերսոնաժներով, ինչ-որ ինձ կարտացած գրքերի կերպարներով, ու այդպես տեսականին ընդլայնվեց, տարբեր բնույթի էին, իրանք հիմնականում նախատեսված էին ոչ միայն խաղալու համար երեխաների, այլ նաև ինտերիերային տեխնիկներին, նախատեսված էին ինչ-որ տան ինչ-որ մի անկյունը սարդարելու համար, ու ինքը անդադ ոգևորվում են, երբ ինչ-որ մեկի կողմից պատվեր է լինում, որ ինչ-որ մի անկյուն է ավելի իր անկյան հետ հարմար կերպար ստեղծվեր, ու այդպես տեսականին ընդլայնվեց։ Սրանք իմ ավելի վաղ ժամանակաշրջանի աշխատանքներն էին, հետո իրանք ընդլայնվեցին ու այդ զարգացման հետ մեկտեղ նաև պահանջ եկավ, որ ասում էին, թե մեր շուկան, որպեսզի տուրիստներին գրավիչ լինի, կարիք ունի նաև ազգային տարրերով տեխնիկների, բայց քանի որ մեր շուկան շատ էր լցված այդ տեխնիկներով, նմանատիպ տեխնիկներով, պետք է մտածեի այնպիսի բաներ, որ կարողանայի գրավիչ լիներ ինքը շուկայի համար, ու այդպես ստեղծեցի նաև իմ մյուս հավաքածուն, դա անդեմ տեխնիկների հավաքածուներ, հայկական, որտեղ աշխատանքը ձեռագործ աշխատանքին ու իրանք արված էին մեր տարբեր տարածաշրջանների հագուստներ էին ներկայացնում մեր Հայաստանի, ու իրանք շատ գրավիչ էին տուրիստների համար ու բավականին մեծ սպառում ունեցան իրանք։ Այդպես քանի իրանք ունեն երկու շարքեր, մեկը բավական իրանք չափսերով մեծ էին, այսինքն ինչ որ ինտերիերի հատված դրացնելու համար էին, կային նաև ստեղծվեցին նաև փոքրիկ նմուշները, որոնք ավելի հարմար էին տեղափոխելու համար, եթե տուրիստները ցանկանում էին իրենց դուրս տանել, ու նաև իրանք որպես գեղեցիկ նվեր էին նաև ընկերներին, որոնք կարող էին նաև դրանք տեղադրել իրենց գրասեղանի վրա ու բավականին գեղեցիկ էին եւ չափերով էին հարմար, սրանք էլի նույնպես պատրաստված են, նույնպես գործվածքից են պատրաստված ու ամբողջությամբ ձեռագործ հատվածը մանրանկարչության տարրեր են օգտագործված սրանք այդ տեխնիկներ էին։ Տեխնիկներ պատրաստում ենք նաև ունենք շարքեր, որոնք պատրաստում էի ամանորյա տոների հետ կապված, ունեի ամանորյա շարքեր, որոնք նույնպես բավականին մեծ համբավ ճանաչում ունեցան, սպառում ունեցան, իրանք թե ամանորյա տոնածառի կախազարդեր էին, թե ինտերիերային հատվածի ձևավորման մասեր էին, սրանք այսպես, ուրեմն քանի որ տեսականին մեծ է, ես էլ այդ ամբողջ գործունեությունը ծավալում եմ տանը, ես իմ իրացումը իրականացնում եմ հուշանվերային խանութների միջոցով, որոնք թե Գյումրիում, թե Երևանում ուրեմն համագործակցում ենք Արմենիավային կինոգործարանի հետ, այնտեղ հուշանվերները խանութում են վաճառում, ինչպես նաև Տարազայեմ Տերյանմշակութային կենտրոնի խանութում, որտեղ վաճառում են մեր հայ ձեռագործ վարպետների աշխատանքները, ու նաև Գյումրիում աշխատում եմ մի քանի հյուրանոցների հետ ու
էլի ժանվերային խանութների հետ սպառումը իրականացնում են հիմնականում այդ ձևով, ինչպես նաև ընդունվում են on-line պատվերներ ու վաճառքները այդպես կատարվում, սպառումը հիմնականում այդ ձև է։ Այդ ընդհանուր առմամբ ժամանակի պահանջը նաև թելադրեց, որ ունենանք նոր գիծ, այսինքն երբ ստեղծում էի տեխնիկների հագուստները, ոգեշնչված էր այդ ժամանակ ինչ որ մուլտերի կերպարներով, հերոսների կերպարներով, հետո նաև եղավ ինչ որ ընթացք, երբ ոգևորվել էի վերածննդի ժամանակաշրջանի կանանց հագուստներով, եղան պատվերներ, որ ծնողների կողմից, որպեսզի իրենց երեխաների համար պատրաստեի հագուստներ, բեմական հագուստներ են իրականում, հագուստներ երեխաների համար, հանդեսների համար ու նաև այդ ստիպեց, որպեսզի նաև այս գիծը բացեմ ու շարունակեմ նաև այս ուղղությամբ, որ բավական մեծ հաջողություն ունեցավ։ Աշխատում եմ հիմնականում մենակ, բայց որոշ ժամանակ առ ժամանակ ինձ օգնում է նաև ունեմ թիմագիծ Մայրամը, որը մանրանկարչուհի է ու քանդակագործ ու շատ մեծ ներդրում ունի նաև իմ աշխատանքի մեջ, շնորհակալ եմ նաև նրան։ Հուսով եմ, որ մոտ ժամանակում ունենամ նաև իմ բաց արվեստանոց ցուցասրահը, որտեղ դա մեր նպատակների մեջ է մտնում, որտեղ մարդիկ կարողանան հենց իրենք պայծելել այդ ցուցասրահ գալերեան, իրենք դիտել տեխնիկները, նաև պատրաստման process-ը դիտել, ցանկության դեպքում նաև վերցնել վարպետաց դասեր։ Այս կանա իմ մասին, շնորհակալություն հնարավորության համար։ Շնորհակալություն Նարինե, շատ գեղեցիկ աշխատանքներ ունեք եւ շատ ոգևորող է, որ Հայաստանի տարբեր տարածաշրջանների կանանց հագուստներն եք ներկայացնում, այսինքն ազգային մշակույթն եք փորձում նաեւ այդ տարբերակում ներկայացնել եւ նաեւ շատ ողջունելի է, որ միայն մի ուղղությամբ չեք, այսինքն միայն տեխնիկներ պատրաստելով չեք բավարարվում, այլ փորձում եք անընդհատ ինչ-որ նոր բաներ ստեղծել եւ ներկայացնել մեր հանրությանը, մեր ազգային մշակույթը, շատ գովելի է։ Նաև ձեր կոնտակտային տվյալները հիմա մեր մոդերատորը կտեղադրի Facebook-յան ուղիղ եթերի մեկնաբանություններում, եթե ցանկություն ունենան մեր դիտորդները ձեր հետ կապ հաստատեն, քանի որ շատ հիանալի, կարծում եմ հուշանվերների համար շատ հիանալի տարբերակներ են այդ տեխնիկները, նաև զգեստները շատ գեղեցիկ զգեստեր, իսկ մի բան հարցնեմ, այլ ինչ-որ նոր ծառայություն կամ ինչ-որ նոր մտքեր ունեք անելու, թե դեռևս ցանկանում եք այսքանով բավարարվել։ Չէ, իհարկե ունեմ, որովհետև այս COVID-ի պայմաններում այս համավարակը ստիպեց մտածել նաև ուրիշ ուղղություններով, գործունեություն ընդլայնել, որոշել եմ ստեղծել տեխնիկների նոր տեսակ, ինքը կոչվում է քո ընկերը քո ձեռքերով, այսինքն ստեղծելու ենք տեխնիկի պատետի մեջ ներառվելու է տեխնիկի լեգալները եւ մանրամասն ուղեցույց, թե ինչպես իրենք կարող են այդ ամբողջը տանը պատրաստել, միգուցե ունեն իրենք մանկությունից գեղեցիկ զգեստ կամ փոքրացած զգեստ երեխայի, որը չեն ուզում տեննետել ու կարող են այդ հագուստին շունչ տալ ու իրենց սիրած տեխնիկը սարքել, պատրաստել։ Այդ շարքն ենք որոշել անել։ Շատ գովելի է Նարինե, շատ շնորհակալություն, արդեն կհանդիպենք հարց եւ պատասխան հատվածի ժամանակ։ Հիշեցնեմ նաեւ մեր դիտորդներին, որ կարող են իրենց հարցերը գրել Facebook-յան ուղիղ եթերի մեկնաբանություններում եւ եթե միացնեմ որպես դիտորդ Zoom հավելվածով կարող են նաեւ այդտեղ գրել հարցերը, մենք բոլոր հարցերը հավաքում ենք մեզ մոտ եւ հարց եւ պատասխանի ժամանակ կհնչեցնենք բոլոր հարցերը։ Իսկ այժմ ներկայացնենք մեր հաջորդ մասնակցին, Guest House Armenian կներկայացնի Ամալիա Հախվերդյանը։ Ողջունում եմ բոլորին, շնորհակալություն հնարավորության համար, որ կարողանում ենք յուրաքանչյուրս ներկայացնել մեր հյուրատուն, թե ինչ-որ ձեռքի աշխատանք, թե ընդհանրապես ինչ-որ մի բան, քանի որ այս կապված համավարակի հետ բոլորս այսպես փակվել ենք։ Մեր հյուրատունը արդեն 10 տարի է մենք այս ոլորտում ենք, քանի որ ընտանեկան բիզնես է, ես եւ ամուսինս ենք եւ համահիմնադիր եւ տնօրեն այսպես, սա մեր տունն է, քանի որ սկսել ենք տնից, իսկ հետո ընթացքում մենք սենյակ առ սենյակ մեր այգում կառուցել ենք,
Սա մեր տան ետնամասն է, որտեղ գտնվում են հյուրատան առանձին սենյակներ, յուրաքանչյուրը անհանգույցներով, իսկ դիմացի երկրորդ հարկը, որը սրահն է, այսպես ասած ճաշարան, հյուրերի համար եւ նախաճաշ եւ ճաշ եւ ընթրիք, այստեղ է կազմակերպվում, ավարտին ենք հասցրել 20 թվականի գարնանը, երևի արդեն ավարտեցինք ու համավարակ այսպես բոլորիս փակեց տներում, ու քանի որ մենք աշխատում ենք հիմնականում տուրիստական կազմակերպությունների հետ եւ մեր հյուրերը դրսից են, սահմանները փակվեց եւ մենք փորձեցինք արդեն անցած տարվանից տեղական շուկայի հետ աշխատել, այսինքն միայն հայերի հետ, քանի որ մենք չէինք ընդունում տեղական շուկայի ներսում չկային, միայն դրսից էին հյուրերը, փորձեցինք աշխատել մի քանի ամիս, այսպես մեր ոնց որ փորձը մի տարվա փորձ է տեղական շուկայում, փորձում ենք աշխատել, այսպես Սենյակներն են, որոնք հարմարեցված են հյուրերի համար, կոմֆորտը ստեղծելու համար, չգիտեմ, այստեղ գիշերակաց գրված է նախաճաշով եւ սնունդով։ Ունենք 9 երկտեղանոց սենյակներ, սանհանգույցներով, հեռուստացույց, սառնարան, այնտեղ ամեն թեյի սուրճ հնարավորություն կա։ Այստեղ վարպետաց դասերն են, տեսնում եք հյուրերի հետ դրսից արտասահմանյան ունեինք դրսից ճամբար երեխաների հետ կազմակերպեցինք մեր տոլմայի դասընթացը գաթայի սուջուխ ենք պատրաստում դա մեր սրահն է մի անգամ նաև հարսանիք ենք կազմակերպում ենք ծնունդ առիթներ նաև կազմակերպվում են քանի որ չգիտեմ դեռ դրսից հյուրեր կլինեն թե չէ այնպես որ ընդունվում են նաև այսպես պատվերներ։ Ճաշատեսակներն են, ճաշի և ընթրիքի համար, եթե թեկուզ մեզ մոտ չեն գիշերակացում, բայց կարող են նաև նախապես պատվիրել, ըստ մենյուի հյուրի ցանկությամբ ունենք այնպես գնացուցակներ, որ կարող են և հարմարվել, քանի որ հյուրատունը մերն է, այնպես որ կարող են գնային և հարմարվել, նախապես պետք է պատվիրել, ուղղակի որպես այդպես ռեստորան չի գործում, քանի որ միայն հյուրերի համար է նախատեսված, եթե ինչ-որ առիթներ ունեն, նախապես պատվիրեն, որ ամեն ինչ թարմ այդպես պատրաստվի ըստ իրենց ցանկության մենյուի։ Այստեղ մեր հյուրերն են, որը աստղադիտակ ունենք և գիշերվա ժամերին, այսպես լուսին նայում են, հիանում են, ուսումնասիրում են։ Սա մեր նախաճաշն է, որը դրվում է շվեդկի, մեր նախաճաշի սեղանը, երբ որ վայելում են և տեսարանը, և նախաճաշը գաթան մեր պատրաստած, իմ պատրաստած։ Նաև ընդունում են պատվերներ, քանի որ այն ժամանակ, անցյալով եմ ասում արդեն տուրիստների մասին, գալիս էին քայլարշավների, եթե իրենց ճաշ չէր լինում դրված, թեյ և սուրճի ընդմիջման էին գալիս, այնպես որ առաջարկում ենք նաև թեյ և սուրճի ընդմիջում Դիլիջան այցելուների համար, եթե գնում են քայլարշավների կամ եթե ինչ-որ սուղ է իրենց բյուջեն, այսպես ասած, կարող են թեյ և սուրճ այստեղ առաջարկում ենք։ Այսպես հիմնադիր տնօրեն մեր կոնտակտային համարներն են, շնորհակալություն այսքան երևի։ Շնորհակալություն Ամալիա, իրականում շատ գեղեցիկ հյուրատուն ունեք ու դիլիջանյան գեղեցիկ այդ անտառային տեսարանը, շատ գեղեցիկ ձեր հյուրատնից էր երևում, վստահ եմ մեր այցելուները մեծ սիրով նաև կայցելեն ձեզ, մեր դիտորդները կգրանցեն ձեր տվյալները և Դիլիջան այցելելուց անպայման ձեր մոտ նույնպես կայցելեն, նաև ինձ շատ գրավեց ձեր գիշերային անքնությամբ տառապողների համար, շատ հիանալի այդպես բնորոշում եք տվել, շատ հետաքրքիր ծառայություն եք մտածել, հետաքրքիր զբաղմունք եք մտածել, որը նույնպես շատ գովելի է, դեռ չասեմ ուտելիքների մասին և գաթայի մասին, որը դուք եք պատրաստում։ Իհարկե, շնորհակալ եմ, քանի որ մենք չենք ունեցել գովազդի խնդիր, անցած տարվանից կանգնեցինք այդ խնդրի առաջ, քանի որ մեր տուրիստական գործակալություններն են ներկայացնում մեր հյուրատունը դրսում, մենք ոչ մի անգամ չենք առնչվել նման խնդրի հետ, այնպես որ փորձ չունենք ոչ նկարների, ոչ գովազդի,
ընդհանրապես խնդիր չի եղել, հյուրերի խնդիր չենք ունեցել, բայց մի տարի որ էսպես այնպես որ փորձառու չենք ներքին շուկայում։ Չնայած 10 տարի արդեն աշխատում ենք, բայց դրսի հետ։ Պես որ շնորհակալ ենք հնարավորության համար։ Նույնպես շնորհակալություն 2020 թվականը բոլորիս համար է մի փոքր ծանր տարի, սակայն պետք է աշխատենք եւ առաջ գնանք, կանգ չառնենք եւ շատ գովելի է, որ դուք նույնպես ամեն ինչ անում եք, որ կանգ չառնեք եւ վստահ եմ, որ կունենաք շատ սպառողներ, շատ այցելուներ կունենաք, որ Դիլիջանը այն բայրն է, որը սիրելի է բոլորի համար։ Շատ շնորհակալություն ձեզ, արդեն կհանդիպենք ձեր հետ նույնպես հարց պատասխանի ժամանակ, իսկ ձեր Facebook-յան page-ի հղումը նույնպես մեր դիտորդները կարող են տեսնել ուղիղ միացման մեկնաբանություններում։ Մեր հաջորդ մասնակիցը Հյուրատու Մխիթարյանների մոտ կներկայացնի Ռուբեն Մխիթարյանը, հիմնադիրը։ Բարև ձեզ, շնորհակալություն կազմակերպության համար, ես Ռուբեն Մխիթարյան, Մխիթարյանների հյուրատան, հիմնադիր այսպես ասած, հյուրատունը ստեղծել ենք մեր ընտանիքի միջոցով, ճիշտ է, սկզբնական շրջանում հյուրատան միտքը ծագեց ստեղծման, միտքը ծագեց 20 թվականի հունվար-փետրվար ամիսներին եւ մինչեւ սկսելը, ուրեմն բոլոր լավ հիշում եք, որ դրա նախորդ տարին 2019 թվականին Գյումրիում տուրիստական բում էր իրականում ու հենց այդ պատճառով նաև առաջացավ միտքը մեր անձնական բնակարանի մի մասը դարձնել հյուրատուն։ Ուրեմն շինարարական աշխատանքները սկսեցին այսպես ասած կորոնավիրուսի թեժ պահին, այն պահին, երբ որ ամեն ինչ արդեն փակեց, մեծ դժվարություններով ինչևէ կարողացանք վերջնական լուծում ստանալ։ Ուրեմն ասեմ, որ հյուրատունը տրվում է ամոչությամբ, այսինքն հյուրերը կարող են իրեն առավելագույնը 4 հոգի ու երբ որ հյուրատունը վերցնում են, մի ընտանիք կամ մի խումբ է լինում, այսինքն վերջիններից խանգարող չկա։ Սկսեմ մեր բակից, որը թերևս մեր ու մեր հյուրերի համար ամենահաճելի կանաչապատ մասն է։ Սա տեսնում եք դուք նկարներում մուտքն է, հենց ամբողջը կանաչապատ ծաղիկներով զարդարված, սա արդեն հակառակ կողմից է նկարված, եթե տեսնեք, այստեղ նկարի աջ կողմում ունենք նաև խարույկ, որի վրա երեկոներին կրակ էինք վառում, հյուրերը չգիտեմ ցանկանում ենք մարշմալլոու համտեսել, գինի խմել եւ այլ ժամանակ ուրեմն անցկացնել։ Այստեղ երեկոներին նաև ունենք գեղեցիկ լուսավորություն, այստեղ տեսնենք նկարում թե լույսերը վերևից կախված, թե մեր այսպես ասած ամենագլխավոր ֆիշկաներից մեկը Գյումրվա պատին նկար ունենք, Գյումրվա ուտեղ եթե նկարը մի քիչ փոխենք մեծացնել, կտեսնենք Ավետիք Իսահակյանին, Մհեր Մկրտչյանին, հայտնի Գյումրու պատշգամբ, ինչպես նաև տարվածները։ Ուրեմն սա այսքանը հայատի մասով, մուտքը հյուրատուն մտնելուն պես, ուրեմն այստեղ հյուրասենյակ կոչված է եւ նաեւ խոհանոցը իրար հետ են միացված, այստեղ բացվող բազմոցն է, որտեղ երկու հոգի կարող քնել, ունենք ուրեմն նաեւ այստեղ խոհանոցի մասին արկա են բոլոր հարմարությունները, այսինքն հյուրերի համար եթե սնունդ բերեն, ցանկացած ուտեստ կարող են պատրաստել, ցանկացած իր ու ապրանք ունենք խոհանոցին համապատասխան, էլեկտրական վառանից սկսած, չգիտեմ, գինու պատիճ, բաժակներ, սուրճ, թեյ, ամեն ինչ բոլոր հարմարությունները, այսպես ասեմ, ստեղծված են հյուրերի համար։ Ննջասենյակը մեր ուրեմն նորից էլի փայտային ոչից պատրաստած, այստեղ եւս երկու հոգի կարող են քնել, ամբողջ թե դռները, թե ուրեմն գերինը եւ թե առաստաղը այստեղ նույնպես փայտից է ստեղծված։ Ինչ վերաբերում է ուրեմն սահանգույցին, սահանգույցում նույնպես ամեն հարմարությունները կան, թե լվացքի մեքենա, չգիտեմ, այնտեղ նաև հատուկ ստեղծված արտուկ ունենք, տունը եթե երկար մնացողների կլինեն, ցանկացում կունենան, չգիտեմ, ջամկետում տունը մաքրել, իհարկե դա մեր ծառայության մեջ է մտնում, բայց եթե նրանք ցանկանում են մաքրել, այդ բոլոր հարմարությունները նույնպես կան։
ու նշեմ, որ հյուրատունը փորձել ենք հյուրատան միջավայր ու կոլորիտը այնպես ստեղծել, որպեսզի հնարավոր լինի մարդկանց համար իդեալական հանգիստ բառի իմաստով, ինքը եթե մենք տեղակայվածություններ փորձենք հասկանալ, ինքը կենտրոնից Եղի Գյումրին մեծ քաղաք չէ, որպես այդպեսին կամ, չգիտեմ, խծարներ չեն լինում, տնից հրաբարակ ընդամենը երևի մեքենայով 4 րոպե է, բայց ինքը իրականում շատ ավելի հանգիստ վայրում է գտնվում։ Ու այնպես ենք արել, որ մարդիկ կարողանան ընտանիքով հանգստանալ աղմուկից, քաղաքի, չգիտեմ, փոշուտ, շոկից, հրաշալի վայր է հանգստանալու եւ ընտանիքի ընկերների հետ ժամանակ անցկացնելու համար։ Երևի այս կան մեր մասով այս պահին Այդ ուզեց ասել։ Շատ շնորհակալություն Ռուբեն, ձեր հյուրատունը նույնպես շատ գեղեցիկ է եւ իսկապես քաղաքի աղմուկից առանձնանալու համար շատ հիանալի վայր է շիրակ այցելողների համար, շատ հիանալի հյուրատուն ունեք ու վստահ եմ, որ շատ սպառողներ կունենաք, շատ այցելուներ կունենաք, գեղեցիկ տեսարաններ։ Շնորհակալ շատ Ձեզ նույնպես շնորհակալ ենք, արդեն հարց ու պատասխանի ժամանակ կհանդիպենք եւ ես իմ հարցերն էլ այնտեղ ձեզ կուղեմ։ Մերսի։ Իսկ ձեր հյուրատան Facebook-յան page-ի հղումը մեր մոդերատորները այս պահին նույնպես կդնեն Facebook-յան ու եթերի մեկնաբանություններով։ Շատ լավ, շնորհակալություն Ռուբեն։ Մեր մասնակիցը Արուս, ով ներկայացնում էր Hike Food-ը, փորձենք մեկ անգամ եւս միանալ, Արուս։ Ես Արուսն եմ Ղազարյան, ներկայացնում եմ Hike Food-ը։ Hike Food-ը ստեղծվել է 2019 թվականից, 20 թվականից սկսվել է իր գործունեությունը, 2019 թվականին մասնակցել եմ ՓՄՁ ՆԱԿ-ի կողմից կազմակերպած բիզնես դասընթացներին, բիզնես պլանը ներկայացնելուց հետո արժանացել է հավանության, ֆինանսավորվել եմ եւ ԱՁ-ն սկսել է գործել 19 թվականի նոյեմբեր ամսից, արտադրությունը սկսել են 2020 թվականի մայիսից, սերտիկներից պատրաստված բնական հյութից եւ մուրաբայից, հետո պատրաստել ենք բալի կոմպոտ, ընկույզի մուրաբա, դեղցի կոմպոտ, հոնի, մոշի, մոշը անտառի վայրի մոշն է, սերկևիլի կոմպոտ, մասուրի հյութ, թուզի մուրաբա, սև հաղարջի կոմպոտ եւ մշակել ենք մեր տեղական կանաչ ձիթապտուղը։ Հետո տարին շատ անբարենպաստ տարի էր, թե COVID-ի հետ կապված սահմանափակումներով եւ թե պատերազմի շատ դժվար էր, շատ դժվարությամբ առաջ ենք գնացել։ Հիմա արդեն բացի կամպոտներից, մուրաբաներից այս տարի ավելի պիտի քանակի առումով մեծ քանակի արտադրենք եւ ավելացնենք նաեւ ջեմերը, արդեն ավելացրել ենք նաեւ լիմոնադները, որը պատրաստվում է ֆիլտրված ջրով, արտադրանքի հումքը ձեռք ենք բերում գյուղացիներից եւ մեր արտադրանք կոմպոտներ, մուրաբաներ, թեջեմեր չեն հավելվում տարբեր քիմիական հավելումներով, մասնակցել ենք մի շարք միջոցառումների, որից սեպտեմբերի 26-ից 27-ը մասնակցել ենք Բերքի տոնին, որը կայացավ Զորախյուրի կանաչ ուսուցման կենտրոնում, այնտեղ մեր արտադրանքի հետ ծանոթացան թե տեղացիները, չնայած զբոսաշրջիկներ այդքան չկային, մի քանի հոգի, բայց հավանության արժանացավ, մեր արտադրանքը սպառում ենք Հայաստանում եւ այս տարի ունեցել ենք նաեւ ճիշտ է փոքր քանակի արտահանում ուրիշ երկիր, այս տարի կունենանք ավելի շատ արտահանում, սպառում ենք ռեստորաններում, արագ սննդի կետերում, սուպերմարկետներում եւ քանի որ ունենք սեփական մուրաբայի վարդի տարածք, մենք ուրախ կլինենք նաեւ ընդունել տուրիստներ, թե անհատներ, թե խմբեր,
որոնք կարող են իրենց ձեռքով մեզ հետ միասին քաղել վարդը, կատարել այն աշխատանքը, ինչ որ մենք կատարում ենք մեր աշխատակազմով, ինձ թվում է շատ հետաքրքիր կստացվի, կարող են նկարվել, կարող են ծանոթանալ գյուղին, կարող են ծանոթանալ մեր արտադրանքին, մասնակցել արտադրական process-ին եւ իհարկե ձեռք բերել գյուղացիներից մաքուր էկոլոգիապես սնունդ, դա կլինի կաթնամթերք, թե մրգեր, մեր թիմը աղջիկներ ենք երիտասարդ, շատ աշխատասեր, բանիմաց, որոնք ինձ շատ են օգնում իմ գործի մեջ, մենք միասին ինձ թվում է կհասնենք այն ավելին, քանի որ տարին էլ անբարենպաստ էր եւ հետագայում կունենանք բազմաթիվ հաջողություններ, որովհետեւ շատ են մեզանով հետաքրքրվում եւ շուկայում պահանջարկը արդեն իսկ բազմաթիվ է։ Արուս, խնդրեմ ներկայացնեք ձեր ձիթապտղի այգիները, քանի որ կարծում եմ շատ քչերը գիտեն, որ Հայաստանում ձիթապտուղ է աճում։ Այո, աճում է ձիթապտուղ, կանաչ ձիթապտուղն է, ինքը խոշոր ձիթապտուղ է, ձիթապտուղը քաղում ենք եւ անցնում ենք նրա մշակմանը, ոչ մի քիմիական տարրով չենք հավելում նրան, ձիթապտուղը մշակվում է մի քանի տարբեր եղանակներով, այս տարի մշակել էի աղով, քանի որ ինքը շատ դառն է, պիտի նրա դառնությունը մի հատ մաքրվի, նոր իրեն որպես ձիթապտուղ աղաջրի մեջ արդեն պատրաստի լինի մատուցելու, մշակել էի այս տարի շատ պինդ աղաջրով, դանակով ճեղելով, այդպես շատ լավ է ստացվում եւ բերքի տոնին ով մոտեցավ մեր սեղանին, ես համտեսի համար տարել էի, շատ հավանեցին։ Արուս, իսկ այցելուները հնարավորություն ունեն մտնելու ձեր այդ ձիթապտղի այգիները։ Այո, իհարկե այցելուները կարող են մտնել թե ձիթապտղի այգին, թե կարող են մտնել վարդի այգին, իրենց ձեռքով կարող են նկարվել, քաղել, մենք այդ ընթացքում նաև իրենց կհյուրասիրենք գյուղական մաքուր սնունդով, դա կլինի կաթնամթերք, դա կլինի ուտելիքները մեր իսկ կողմից պատրաստված, իրենք կարող են ազատ մասնակցել բոլոր արտադրական գործընթացներին, դա կլինի կամպոտները, մուրաբաները, ձիթապտուղը, թե վարդը, շատ ուրախ կլինենք ընդունել մեզ մոտ նման մարդկանց, ավելի հետաքրքիր աշխատանք կստացվի։ Իսկ ինքը սեզոնային է եւ այո, սեզոնային է։ Վարդի սեզոնը մայիսի 20-ից հետո է սկսվում, տևում է 15-ից 20 օր, իրեն բերքը մենք ամեն օր քաղում ենք, իսկ ձիթապտուղը սեպտեմբերի 20-ից հետո։ Արուս, շնորհակալություն։ Ես քեզ եմ շնորհակալ, շատ շնորհակալ եմ նման նախաձեռնության համար։ Խնդրեմ նաև հիշեցնեք ձեր կոնտակտային տվյալները, ինչպես կարող են ձեր հետ կապ հաստատել, գալ այցելել ձեր ձիթապտղի եւ վարդի այգիները։ Նախորոք կտեղեկացնենք, հեռախոսահամար կտրամադրեմ ձեզ, Facebook-յան էջով կտեղադրենք, նախորոք կզանգեն, որ մենք պատրաստ լինենք հյուրընկալելու իրենց։ Որ խնդրեմ հեռախոսահամարը այս պահին կբարձրացնեք, ինչպես կարող են ձեր հետ կապ հաստատել։ Այո, իհարկե 094 68 48 54։ Շնորհակալություն Արուս։ Շնորհակալ։ Ձեզ մաղթում ենք շատ այցելուներ եւ ձեր գործունեությունը ավելի ընդլայնեք, շատ սպառողներ ունենաք եւ ձեր Facebook-յան դուք ունեք նույնպես Facebook-յան էջ, որի հղումը կտնենք մեր ուղիղ եթերի Facebook-յան մեկնաբանություններում եւ ցանկացողները ձեր Facebook-յան էջին նույնպես կարող են գրել։ Եղավ։ Շնորհակալություն։ Դե իսկ հիմա, սիրելի դիտորդներ եւ մասնակիցներ, անցնում ենք մեր կոնֆերանսի հաջորդ հատվածին, դա սեմինարի հատվածն է, եւ այսօրվա թեման առցանց ամրագրման համակարգերն են, կբացահայտենք թե ինչ առցանց ամրագրման հարթակներ ունենք, ինչու է պետք գրանցվել այդ հարթակներում, որն է գրանցման պրոցեդուրան, ինչ է պետք ներառել բիզնեսի էջում առավել արդյունավետ երևալու համար, ինչ գնային եւ զեղչային առաջարկներ
ընկերություններ են գործում։ Եվ սեմինարը կվարի ProHotel ընկերության հիմնադիր, հյուրանոցային ոլորտի մարքեթինգի մասնագետ Անահիտ Ոսկանյանը։ Բարև ձեզ, ես Անահիտն եմ, ProHotel ընկերության համահիմնադիրը եւ առհասարակ հյուրանոցներում զբաղվում եմ մարքեթինգով ու մարքեթինգային pre-opening հատվածից մինչեւ ընդհանուր social media-ով եւ sales-ով։ Այսօր իմ թեման է OTA-ները, online travel agency-ները, կներկայացնեմ ինչ online ամրագրման հարթակներ կան, ինչպես գրանցվել, որ կետերն են, որոնց վրա առավել ուշադրություն պետք է դարձնել, եւ այսպիսով սկսենք։ Նախ եւ առաջ ուզում եմ անդրադառնալ այն աղբյուրներին, որով որ հյուրերը կարողանում են ամրագրում կատարել կամ հասնել դեպի հյուրանոց։ Դրանց մեջ առանձնացրել եմ հետեւյալ 5 խմբերը, դրանք են օրինակ տուրիստական ընկերությունների միջոցով եկած հյուրերը, սոցիալական կայքերի, դիջիտալ հարթակից, Google-ի որոնելուց հետո ձեր հյուրանոցը այցելած, ձեր հյուրանոցը գտած եւ եկած հյուրերը, walk-in հյուրերը, որոնք արդեն տեղում են կամ Երևանում են գովազդների, արտաքին գովազդների կամ ինչ-որ տարբերակով գտնում են հյուրանոցը եւ այցելում են հյուրանոց, ձեր արդեն նախկին հյուրերից ծանոթները, ձեզ իմացող եւ ծանոթների միջոցով եկած հյուրերը եւ վերջի կետով նշել եմ on-line ամրագրման համակարգերը, սակայն մինչ այս 4 աղբյուրներն են ամբողջական ինֆորմացիա ստանալու համար հյուրանոցի վերաբերյալ այցելում են on-line ամրագրման համակարգեր, որպեսզի ամբողջական ինֆորմացիան ստանան հյուրանոցի մասին, այսինքն եթե նույնիսկ տուրիստականով են ամրագրել ձեր հյուրանոցը, միևնույնն է, որպեսզի իմանան ինչ հյուրանոց է եւ ինչ կատեգորիայի հյուրանոց է, ինչ ծառայություններ եք դուք առաջարկում, իրանք ինֆորմացիան շատ հեշտ ձևով ընկալում են on-line ամրագրման համակարգերի միջոցով, այդ իսկ պատճառով շատ կարեւոր է այնտեղ ճիշտ ներգրավված լինելը, ճիշտ գրանցվելը ու ինֆորմացիան տրամադրելը, այսպիսով այստեղ առանձնացրել եմ այն կարևոր on-line ամրագրման համակարգերը, որոնց մեջ պետք է մենք առավել արդյունավետ է գրանցվելը, դա միանշանակ առաջին տեղում booking.com-ն է, expedia.com-ն է, նույն hotels.com-ը, Trip-ը, Airbnb-ն, եթե դուք ապարտամանտներ եք հանձնում որպես on-line ամրագրման համակարգ, ռուսական ծառայություն ռուսական մի քանի այստեղ OTA ներառված մի քանի օր առաջ խոսելով travel-ային ընկերության ներկայացուցիչի հետ խնդրեցի որ ուղարկի այն top 10-ը թե միջազգային թե ռուսական, որից որ ամենահաճախն են գալիս ամրագրումներ Հայաստան, դրանք հենց այստեղ ներկայացված top 10-ն են։ Ես նույնպես կխնդրեմ, որ դուք նույնպես ձեր մոտ նշում կատարեք, թե որոնք են այդ top 10-ը։ Travel-line-ը ինքը channel manager-ը, որը որ ինտեգրված է Հայաստանի հյուրանոցների մոտ 30%-ի հետ աշխատում է ամբողջ Հայաստանի տարածքով եւ նա ուղարկել է ստատիստիկան, Travel-line-ը ուղարկել է ստատիստիկան, թե որ հարթակներից ամենաշատ գալիս ամրագրումները, իհարկե առաջի տեղում booking.com-ն է, երկրորդում Expedia-ն, միջազգային հարթակներով, իսկ ռուսականներում գալիս է հետևյալ երկուսը, ACS-ը եւ Hotelbooks-ը, ձեր մոտ կարող եք նշում անել, անպայման ձեր հյուրատունը, հյուրանոցը կամ apartment-ը համապատասխանաբար գրանցելու համար Հիմա ներկայացնեմ այն 5 կարևոր կետերը, որոնք որ ձեզ ապահովում են ճիշտ ներկայացումը OTA-ներում, ճիշտ գրանցվելու համար կարևոր է այս 5 կետերը, սկսենք ուրեմն առաջինից, տեսեք, երբ որ դուք որոնում եք հյուրանոց, օրինակ, այստեղ ներկայացված օրինակ Դիլիջանում, թե ինչ տեսք է ունենում հյուրանոցը ու ինչպես անել, որ ինչպես առանձնացնել հենց ձեր հյուրանոցը, որ առաջի որոնման դեպքում հյուրը հենց առաջինը ձեր էջը սիրի եւ ձեր մոտ գործի։ Ուրեմն, առաջնահերթ ես կետերի կարևորությունը
բոլորն էլ համարժեք է, բայց այստեղ առաջինը նշել եմ նկարի մասով, այսինքն ճիշտ նկարների տեղադրելը, որակով նկարներ ներկայացնելը, նայեք Booking-ի նկարները առնվազն պետք է սկսեն 1960 պիքսելից սկսած, որակային բարձր լինելը, առաջին նկարի կարևորությունը, որը պետք է լինի ըստ սեզոնային ներկայացված, օրինակ եթե ձմեռային հանգիստ, նրանց այս նկարը ավելի գրավելու է միանշակային նկարը, որը որ դեպի դա է տրամադրում, իսկ եթե օրինակ ամառ է ու բոլորը սիրում են դուք ունեք օրինակ լողավազան, ավելի կարևոր է, որպեսզի առաջին նկարը լինի լողավազանի հետ կապված, կամ ունեք մի այլ ծառայություն, որը որ ավել գրավիչ է այդ սեզոնի նկատմամբ, առաջին նկարը, որը որ հետո լինելու է որոնման առաջին նկարը լինի հենց դա, շատ կարևոր է, որպեսզի բոլոր նկարները ունենան թեգեր, այսինքն ինչ նկար որ ներկայացված է, օրինակ եթե դա սենյակի living room-ն է կամ setting area-ն է կամ այն մասով թե որ կատեգորիայի սենյակն է ներկայացված, անպայման թագավորվի, որպեսզի հետագայում նաև որոնումների ժամանակ այդ նկարները նույնպես հայտնվեն, շատ կարևոր է նաև ըստ կատեգորիաների սենյակների ճիշտ նկարների հերթականությունը, օրինակ դուք ուշադիր լինեք, որ հանկարծ ներբեռնման ժամանակ առաջին նկարը չընկնի սանհանգույցը, այլ լինի հենց օրինակ գլխավոր նկարի նկարը, գլխավոր սենյակի նկարը կներեք։ Այդպես նկարների հետ կապված նաև ես շատ կարևորում եմ կոկիկ նկարների լինելը, այսինքն նկարները պետք է արված լինեն ինտերիեր ֆոտոգրաֆի կողմից, որպեսզի հաշվի առնվեն սենյակի անկյունը, նաև մշակվի այնպես, որ ինչերևա բարձերի ծալվածքները կամ սպիտակեղենի ծալվածքները բարձրը լինեն ճիշտ դասավորված, դրված եւ այլն, այսինքն շատ կարևոր է նկարի կոկիկությունը, որտեղ առաջնահերթ հյուրը ձեր հյուրանոցի սենյակը գնահատելու է նկարներով եւ ճիշտ եւ գեղեցիկ նկարները շատ կարևոր են։ Երկրորդ կետը, որ ես առանձնացրել եմ, դա արժեքային հատվածն է, այսինքն արժեքները ներկայացնել ճիշտ կերպով, թե 1 հոգու, 2 հոգու, 3 հոգու դեպքում ինչ արժեքներ կունենան, սեզոնայնությունները, եթե դուք հյուրանոց եք, որը գտնվում է քաղաքի դուրս, շաբաթ-կիրակի, եթե ունեք հատուկ արժեքներ, այդ արժեքների ճիշտ ներկայացվածությունը, ինչպես նաև մրցակիցներից տարբերվելու համար փորձեք ձեր համար նոր տարիֆներ ներառել, որոնք որ ավելի ճկունություն կապահովեն ամրագրելու համար, օրինակ Booking-ը առանձնացնում են նոր ֆունկցիաներ, տարիֆ на неделю, տարիֆ на месяц, այսինքն mouse and tweak տարիֆներ, որոնք որ եթե դուք տեսնում եք, որ ձեր մոտ 1 ամսով է կարողանալու ամրագրում կատարել, այդ դեպքում ավելի մատչելի կինտակ դրամատրեք նրան, կամ օրինակ եթե դուք քաղաքից դուրս հյուրանոց եք ու բացի BB տարիֆից, այսինքն breakfast and breakfast-ից ունեք նաև հնարավորություն ընթրիքի եւ ճաշի, դուք ներկայացնեք նաև տարիֆներ, որտեղ ներառված են ճաշն ու ընթրիքը, half board եւ full board արժեքներ ներկայացնեք, невозвратный տարիֆներ refundable rate-եր ներկայացնեք, եթե հյուրը գիտի, որ 100% ձեր մոտ գալու է, տաք նրան հատուկ զերծ, բայց cancellation-ի դեպքում դուք ունենաք ամբողջական գումարի ապահովագրվածություն, շատ ճկուն արժեքային համակարգը ձեզ թույլ կտա տարբերվել ձեր մրցակիցներին ու փորձել առանձնանալ շուկայում։ Հաջորդ կետը, որ ես շատ կարևորում եմ, դա հյուրանոցի նկարագրության ճիշտ ներկայացումն է, դա արվում է մի քանի կետերով, օրինակ հենց հյուրանոցի ամբողջական ճիշտ դրացումը հյուրանոցի մասով, թե դուք ինչ զբաղմունքներ, ինչ առաջարկներ ունեք, ինչ ծառայություններ ունեք, որոնք որ մատուցում եք, ամբողջ կետերով անցնեք ու այդ կետերը ամեն անգամ թարմացնում են, գոնե ամիսը 1 կամ 2 ամիսը 1 անդրադառնաք այդ կետերին, որովհետև Booking-ը անընդհատ այդ ամբողջը թարմացնում է, դուք նույնպես այդպես մտնելով այդ օբշի ինֆորմացիա ընդհանուր услугաների եւ նկարագրության մեջ նաև կարող եք այդպես հետևել, թե ամբողջ աշխարհում ինչ հետաքրքիր ծառայություններ են հյուրանոցները մատուցում։
հաջորդ կետը նկարագրությունների մեջ կանոնակարգի ճիշտ նկարագրությունը, որտեղ որ անպայման է նշել, օրինակ երեխաների հետ եթե գալիս եք կացության, ինչ արժեքային փոփոխություններ կան, եթե գալիս եք որ ժամին check-in եւ որ ժամին է check-out, իհարկե դրանք հիմնականում ստանդարտին համապատասխան են, բայց շատ կարեւոր է մի հատ ընդհանուր անցնելը, ինչպես նաեւ այդտեղ ուզենամ նաեւ ուշադրություն դարձնեն նաև cancellation policy-ին, որտեղ կարող է booking-ի հենց ստեղծման պայից սխալ cancellation policy լինի եւ դուք անընդհատ նույն խնդրի դեմ բախվեք, որ չկարողանաք գումար վերցնել հյուրից cancellation policy-ին սխալ դնելու դեպքում, հաջորդ կետը նկարագրությունների ժամանակ, որ պետք է ուշադիր լինել, դա ինդիվիդուալ ամեն մի սենյակի մասով նկարագրության ճիշտ ներգրավում է, այսինքն երբ որ դու ունես ստանդարտ սենյակ կամ ու ամեն մի կատեգորիա բարձրացնելով դու ճիշտ նշես պատշգամբի արգոյությունը սենյակում ինչ որ իրերի ճիշտ արկայությունը, որտեղ երբ որ հյուրը անում է book ու հյուրանոցի գալիս է online travel agency-ի միջոցով, նա պահանջում է այն բոլոր կետերը, որը որ ամրագրելիս տեսել է տվյալ հարթակում Հաջորդ կետը, որ ես կխնդրեմ միշտ ուշադիր լինել, դա կարծիքներին ճիշտ հետևելն է, ճիշտ կարծիքներին անդրադառնալը հյուրանոցի հյուրերին, որտեղ բոլոր դեպքերում, եթե հյուրանոց դուք արտասահմանում թե Հայաստանում կապ չունի, հյուրանոց եք ամրագրում, միշտ կարևոր է տեսնել, թե նախկին հյուրերը ինչ են խոսում այդ տվյալ հյուրանոցի մասին եւ booking-ում ու մնացած OTA-ներում կարողանում են կարծիք գրել միայն այն մարդիկ, ովքեր արդեն կատարել են ամրագրում եւ մնացել են հյուրանոցում, այսինքն check-out-ից հետո booking-ը ձեզ նամակ է ուղարկում, որ դուք կարող եք արդեն կարծիք գրել տվյալ հյուրանոցի մասին ու շատ կարեւոր է թե լավ, թե վատ կարծիքներին միշտ անդրադառնալը նամանավանդ վատ կարծիքներին եւ պատճառաբանություն գրել կամ փորձել եթե համապատասխանաբար լծված է տվյալ խնդիրը նշել, որպեսզի հաջորդ հյուրը հասկանա, որ այդ խնդրին հյուրանոցը անդրադարձել է եւ կարողացել է ճիշտ լուծում տալ ու նման խնդրի նա եւս մեկ անգամ չի առնչվի։ Հաջորդ կարևոր կետերից մեկը դա հատուկ առաջարկների ներկայացումն է, որին որ կարևոր է ուշադրություն դարձնել, որպեսզի ձեր հյուրանոցը նույնպես են առաջի էջում առանձնանա Հատուկ առաջարկները կարող են լինել ինչպես հյուրին տրվող հատուկ առաջարկներ, այնպես էլ booking-ում, որպեսզի ձեր վաճառքները փորձեն ավելանալ։ Այստեղ բերել եմ մի քանի հատուկ առաջարկների օրինակներ booking-ի առաջարկող, դա կարող է լինի հատուկ առաջարկը տվյալ պահին garage предложение, օրինակ եթե մենք ունենք հենց հիմա ազատ երկու սենյակ, որը որ մնացած բոլոր սենյակները զբաղված են եւ ուզում ենք հենց այս պահին վաճառենք, փորձենք տալ հնարավոր խելքին մոտ սեղչը, որ այդ պահին կարող է ներկայացվել ու վաճառվել Կարող է, եթե դուք ցանկանում եք, որ նախորդ հյուրանոցի լցվածություն ապահովելու համար այս տարի արդեն մյուս տարվա համար ամրագրման զեղչ տրամադրել, Booking-ը մոտ օրերս նաև ավելացրել է հետաքրքիր այլ հատուկ առաջարկներ, որոնցից մեկն է գեոտարիֆը, այսինքն եթե մենք գիտենք, որ տվյալ պահի դրությամբ, օրինակի համար, հենց հիմա մենք ունենք Հայաստան-Իսլանդիա խաղ, ու գիտենք, որ Իսլանդիայից կոնկրետ այս տարվան չի օրինակ վերաբերվում, չգիտեմ, բաց են սահմանները թե փակ են, բայց եթե Հայաստան-Իսլանդիա խաղն է, ու գիտենք, որ Իսլանդիայից ունենք լիքը ֆանատներ, որոնք գալիս են Հայաստան, մենք կարողանում ենք գեոտարիֆի միջոցով Իսլանդիայի համար հատուկ զեղչ ապահովել, որպեսզի նրանք հենց մեզ ամրագրում կատարեն կամ նույնը կարող է վերաբերվել Ռուսաստանին եւ այլ երկրներին, որոնցով որ որտեղից որ օգտվում են Booking-ի հարթակից եւ նման կերպով առանձնանալ Նաև մենք կարողանում ենք զեղչ տալ, բարձրացնելով կոմիսիան booking.com-ում դառնալ ավելի նկատելի, այդ դեպքում այստեղ մեր հյուրանոցի կողքը այսպիսի մի կոճակ է ավելանում, որտեղ լինելու է պրոմո ասվածը, այսինքն տվյալ հյուրանոցը booking-ին գովաստ տալով նա եկել է ավելի մեծ կոմիսիա տալու միջոցով հյուրանոցը եկել է առաջի էջ կամ երկրորդ էջ, այսինքն իր ունեցած դիրքից բարձրացել է եւ դարձել է ավելի նկատելի։
ու դա նույնպես կարող եք անել ըստ երկրների, այսինքն տալ կոմիսիայի բարձր տոկոս, եթե մեզ ամրագրում են անում, օրինակ Ռուսաստանում կամ միայն երկրում կամ Ամերիկայում, ցանկը շատ մեծ է։ Հաջորդ կետերը, որին ես կցանկանամ, որ մենք ուշադրություն դարձնենք, դա հյուրերի հետ նամակագրությունն է եւ շաբլոնների ստեղծումը։ Ցանկացած ամրագրումից հետո մենք կարող ենք դնել, այսինքն առհասարակ ցանկացած դեպքում մենք կարող ենք ունենալ մեր ողջունի խոսքը, մեր առաջարկների հնարավոր բոլոր շաբլոնները, երբ որ հյուրը օրինակի համար ձեր հյուրանոցում կատարել է ամրագրում, միանգամից ուղարկել նամակ հյուրին ողջունելով, շնորհակալություն հայտնելով, որ նրանք ընտրել են հենց ձեր հյուրանոցը եւ փորձել առաջարկ անել, օրինակ տրանսֆերի մասով, որտեղ շատ հաճախ հյուրերը չգիտեն, որ Հայաստանում տրանսֆերը դա ի տարբերություն մնացած երկրներում օրինակի համար միջին արժեքային տատանվում է 6000 դրամից սկսած եւ իմանալով դրա մասին կարող են հենց ձեր մոտ առաջարկ անել, որ իրենց դիմավորենք այրապորտում, օդանավակայանում, այդ իսկ պատճառով շաբլոններից մեկը կարող է լինել դրա մասին, կարող է ինչ-որ հյուրի հետ կապված, եթե սենյակային ինչ-որ փոփոխություն կա ստանդարտների մեջ պատշգամբով եւ առանց պատշգամբի, այդ դեպքում միանգամից նամակով նշել ու փորձել կապ հաստատել հյուրի հետ, որպեսզի դուք էլ տեսնեք հյուրի հետ արձագանքը ու կապի մեջ լինեք հյուրի հետ։ Հաջորդը դա ճիշտ օգտվել բուքինգի կետը, որ առանձնացել եմ, ճիշտ օգտվել բուքինգի անալիտիկ եւ հետազոտական բոլոր ֆունկցիաներից, դա լինի ձեր ճիշտ մրցակիցների ընտրությունը, որի միջոցով որ դուք նույնպես կարող եք տեսնել, թե ձեր մրցակիցները ըստ սեզոնայնականության ինչ գներ են փոփոխում, ինչ է կատարվում եւ նաեւ հետեւել, թե օրինակի համար ինչ անալիտիկայով են ձեր քանի անգամ է ցուցադրվում ձեր edge-ը ու քանի հատ մուտք ունեք դուք տվյալ դեպի ձեր edge։ Դրա հիման վրա դուք կարող եք հասկանալ, թե ձեր edge-ում ինչը ճիշտ է լրացված, թե ինչը ճիշտ չի լրացված, այսինքն եթե դուք ունեք օրինակ 1000 դիտում, բայց մուտքը ընդամենը 20-ն են, ուրեմն ինչ-որ խնդիր կա ձեր գլխավոր նկարի կամ գնային ճիշտ արժեքներ չներկայացնելու, որը եթե ֆիլտրով դրվել են բոլոր օրինակ 4 աստղերը ու breakfast-ով 2 հոգու համար արժեքները, դուք ունեք շատ քիչ դիտում, դա նշանակում է, որ ինչ-որ մի բան սխալ լրացվածության կամ ոչ պահանջված լինելու արդյունք է ստացվել, դրա համար շատ կարևոր է անալիտիկաներին հետևելը, անալիտիկայի մասով բուքինգը շատ ուրիշ հնարավորություններ նույնպես տալիս է, միշտ պետք է հետևել եւ դիտարկումներ ու փորձել ճիշտ լուծումներ գտնել դրանք ապահովելու համար։ Մյուս կետը, որ միշտ նշում եմ առհասարակ բոլոր հյուրանոցների հետ աշխատելուց, դա որ կարևոր է միշտ ժամանակին վճարում կատարելը, որովհետև թեկուզ մի օր կամ 2 օրը ամսի 16-ի դա հյուրանոցի հաշվի վճարման օրն է։ Okay, 2-3 օրը խնդիր չի տա, բայց առհասարակ հյուրանոցում բուքինգի հաշիվի սխալ վճարման պատճառով բուքինգը կարող է ձեզ տեղափոխել շատ 5-րդ եւ 6-րդ edge որոնման ընթացքում, այդ իսկ պատճառով կարևոր է ճիշտ ժամանակին վճարումներ կատարելը։ Այն մարդկանց համար, ովքեր որ ոչ բրենդային հյուրանոցներ են, բուքինգը ունի հատված, որտեղ որ դուք կարող եք լրացնել ձեր մասին, որպեսզի ավելի մտերմիկ ներկայացված լինի հյուրանոցը, փորձի հյուրանոցի ամբողջական պատկերը ներկայացվի, նկարագրության հատված կա, որը որ նույնպես ճիշտ է լրացնելը, քանի որ հիմնական նկարագրությունը բուքինգը ստեղծում է չեքլիստի միջոցով, այսինքն ինչ դուք նշում եք, դրա հիման վրա նա գրում է նկարագրությունը, բայց այնտեղ տեղ չկա ամբողջական ձեր unique նկարագրությունը ներկայացնելու, ապա կարևոր է նաև, որ դուք կարողանաք առանձնանալու համար փորձեք ձեր իսկ պատկերացմամբ ձեր մասին նույնպես ներկայացնել, լինեք դա բնակարան հանձնող, թե հյուրատուն հանձնող, այսինքն այդպես փորձեք առանձնանալ ձեր մրցակիցներին, ինչ վերաբերվում է մնացած OTA-ներին, ինչ խոսվում է բուքինգի մասին, դա նույն ձև դուք կարող եք օգտագործել նաև այլ OTA-ների մասով, այսինքն Expedia-ում, Airbnb-ում այս բոլոր կետերը հաշվի առնեք։ Մի կարևոր կետ, ինչով
ինչ որ տարբերվում է Expedia-ն, Booking-ից կամ Airbnb-ին, դա շատ հեշտ է ասել, որ ամենաառաջինը կարող ասենք դիտարկենք դրանց վճարման համակարգերը եւ կոմիսիաների չափսերը, օրինակ Airbnb-ն գանձում է ընդամենը 3% կոմիսիա, իսկ Expedia-ն սկսում է 20%-ից, սակայն Expedia-ի դեպքում էլ դու ապահովագրված ես, որ այնտեղ վճարումը կատարվում է նախորդ եւ հյուրը վճարելով միանգամից ամրագրման համար ստեղծվում է վիրտուալ քարտ, որի տվյալները ձեզ տրվում է ու եթե նույնիսկ հյուրի բացակայության դեպքում դուք կարողանում եք cancellation policy-ին կիրառել եւ գումարը ստանալ։ Ինչ վերաբերում է TripAdvisor-ին, դա մի հարթակ է, որտեղ որ գեներացվում են բոլոր հյուրանոցների, որտեղ ներկայացված են հյուրանոցները, որտեղ տարբեր traveler-ներ կիսում են իրենց կարտիկներով եւ այստեղ համեմատականորեն բերվում են բոլոր OTA-ների գները ու ասեմ, որ եթե TripAdvisor-ում լինեն շատ փորձեք աշխատել TripAdvisor-ում հաճախ եւ շատ օձիվներ ստանալու հիման վրա ու ճիշտ պատասխաններ անդադ աշխատեք նրանց պատասխանները, այդ դեպքում ձեզ TripAdvisor-ը կբերի առաջին էջ, անկախ նրանից թե քանակային ինչքան շատ է օձիվները, օրինակի համար բերեմ հենց հիմա Երևանում թոփում գտնվող ինդիան մեհակը, քանի որ հնդկական ռեստորաններ եւ այնտեղ ավելի հաճախ են նրանց հաճախորդները կատարում օձիվներ, նրանք եկել են առաջի էջ, սակայն կան ուրիշ ռեստորաններ, որ բավական ավելի շատ օձիվներ ունեն։ OTA Insight-ը դա կայք է, որի միջոցով դուք կարողանում եք համեմատություն կատարել ձեր եւ ձեր մրցակիցների միջև եղած գների միջև, թե որպեսզի կարողանաք ճիշտ արժեքային ներկայանալ շուկայում, որտեղ արժեքը միշտ որոշիչ դերում է։ Այսքանը, շնորհակալություն, սիրով կսպասեմ ձեր պատասխաններին, հարցերին։ Կապված վճարման հետ, եթե օրինակ Booking.com-ում ես մեր անձնական փորձից եմ ասում, բնակարան ունենք գրանցված, յուրաքանչյուր ամսվա գալիս է հաշիվը, մենք ներկայացնում ես տալիս եմ իմ քարտի տվյալները, որպեսզի ինքը գումարը գանձի ու ինքը գումարը գանձում է ոչ նշած թիվը, այսինքն գումարը միշտ գանձում է ավելի շատ։ Այդ դեպքում ես ինչպես կարող եմ իմ շահերը պաշտպանել, ոչ մի ձև ես չկարողացա այդ ամեն ինչը բանանել, էլի։ Ինքը միշտ այդտեղ կուրսերի տատանումներ է լինում։ Ճիշտ ասած, դա խնդիրը ոչ թե Booking-ի, այլ բանկի հետ կարող եք խոսել, որտեղ այդ բանին նայեք, դուք կարող եք հանել պրոստը դոլարային քարտ, ոչ թե դրամային։ Դոլարային քարտից այդ բայ դրությամբ բանկի այդ տվյալ կուրսի դրությամբ ինքը գոհանձելու է գումարը։ Ես արդեն ուզում էի միանգամից հարցնել, դուք քարտով եք վճարում, թե փոխանցում եք անում, փոխանցումով միանշանակ ավելի շատ եք անելու, քարտը շատ ճիշտ գծում է ձեր դեպքում, բայց քարտը, եթե դուք ունենաք դոլարային քարտ, որպեսզի կոնվերսիա չլինի ու այնտեղ տատանումները շատ մեծ չլինեն դոլարից դրամ փոխանակելու ու տվյալ գումարով հարմար գումարով դոլարային գցեք ձեր քարտի վրա դոլարային կուրսը, այդ դեպքում ավելի ճիշտ կլինի վճարումը։ Իմ կարծիքով այդպես ավելի կխուսափեք այդ տատանումներից, որտեղ դա խնդիրը ոչ թե Booking-ի մեջ է, այլ բանկի միջնորդավճարի եւ կոնվերսիայի։ Պարզապես Booking.com-ը այնտեղ նշեց, որ ինքը ֆիքսում է հաճախորդի հեռանալու օրվա կուրսն է ֆիքսում, բայց ինքը հենց հաշիվ կարող է ուղղակի ասենք 20 օր հետո, այսինքն այդ մարդը ինքը ֆիքսում է այդ կուրսը, անցնում է 20 օր, ինքը նոր ինձ հաշիվ է ներկայացնում ու այդ մենք խնդիրը ունեցանք, երբ որ այս դեկտեմբեր ամիսն էր, երբ որ արտարժույթի կուրսը շատ կտրուկ տատանումներ ունեցավ, ու այդ խնդիրը շատ զգալի էր, էլի, ինքը մեր վրա բավականին մեծ գումար էր, էլի, արդեն ոչ թե այդտեղ կոնվերտացիա է փողնել, այլ զուտ փոխարժեքի տատանումներ, որից որ մենք ապահովագրված չէինք։ Տեսեք, բայց ինքը շատ ճիշտ է անում, որ ինքը ֆիքսում է այն փոխարժեքի կուրսը, որը որ այդ պահին մնացել են, այսինքն ձեզ գումարը վճարել են, այս նախնական բրոնյան ու այն ամսաթվով, որը որ իրենք եկել մնացել են։ Ինքը չի, օրինակ, եթե նայեք, ձեր մոտ մնային դեկտեմբերի 2-ին, դար հասներ դեկտեմբերի 20-ը կուրսը բարձրացած լիներ, ու դեկտեմբերի 20-ով հաշվեր իրանց մնացած արժեքը, այդ դեպքում կարող ենք մի քիչ ված գայինք մեզ, բայց իրականում ինքը հաշվել է այն կուրսով, որով որ այդ ժամանակ իրեն մնացել են։ Հա, բայց ինքը
հաճախորդը մուտք գործելու օրվա կուրսով չի բանանում, էլի հաճախորդը այդ հյուրը մնացել էր 10 օր, այդ 10 օրվա ընթացքում մենք ունեցանք բավականին այդ օրերին պարզապես շատ արագ էին ընտան այդ թռիչքները շատ արագ էր էլի, դրա համար մենք այդ խնդիրը ունեցանք, իսկ իրանք ֆիքսեցին հետ դուրս գալու օրվա դրությամբ ու այդ պահին խնդիրը առաջ եկավ էլի։ Booking-ը ինքը մի հատ մեծ սիստեմա է, որ ոչ մի մարդ չի նստած, այնտեղ նստած հաշվարկ անում, որ կոնկրետ այս պահին ինքը ծրագիր է, որը որ աշխատում է, ավտոմատ ամբողջը ուղարկում է։ Ես չգիտեմ, իրենց հաշվարկների մեջ կկարողանան մեխանիզմի փոփոխություն անել, բայց Booking-ը ու առհասարակ OTA-ները շատ հաճելի են պահը, որ իրենց հետ շատ հեշտ է կապի դուրս գալը ու նոր առաջարկներ անելն ու իրենցից ճիշտ պատասխան ստանալը ու դուք կարող եք իրենց նամակ գրեք խնդրի մասով, բայց դա այնպիսի խնդիր է, որ չգիտեմ, հնարավոր է այդ մեր տնտեսական իրավիճակից ավելի շատ կախված է սիտատանումը, քան թե Booking-ի ընդհանուր կամնակարգից։ Եթե թույլ տաք, ես մի բան ասեմ, հա, տեսեք, գումարը ինքը վերջի օրն է, չէ՞ քաշում։ Հա։ Այդտեղով ես ամեն բանկում եմ աշխատում, այդտեղով ճիշտ ասած բոլոր հարցերը փակում են, ինքը նայելու է որ պահին գումարը կանձելու է, այդ պահին ենթադրենք 400 դրամը $1, 400 դրամով է վերցրել, լինի 1600 դրամ, ինքը 1600-ով վերցրել, ինքը չի նայելու, որ դու ծառայությունը սկսել ես մատուցել, չգիտեմ, 10 օր առաջ, այդ պահին պետք է վճարես, չգիտեմ, $40, ինքը $40-ը քաշելու է, հիմա թե $40 իր մոտ կլինի 20000 դրամ, թե չգիտեմ 50000 դրամ, այդ արդեն Booking-ը չի անելու, չի լինի։ Ու իրականում անգամ ասեք նորմալ է, ծառայությունը ճիշտ է, դու շուտ ես սկսել մատուցել, բայց գումարը այս պարագայում վճարում է իր համար վերջի օրը, այսինքն դուրի դուրս գալ օրը, այդ պահին է ինչ տոկոս եղավ, ինչ փոխարժեքը ինչ չափ եղավ, դա անելու է, էլի։ Ուզում եմ ասեմ, այդ մասով մի օր էլ կարող է շահեք, դեն շատ մի մտածեք։ Բան էլ ես հարցնում էլի, ձեր խոսքը ավելի շատ ամբողջը վերաբերում էր հյուրանոցների, չէ, հյուրատներին։ Ձեր կարծիքով, օրինակ ես այստեղ այն 5 կետերը, որ առանձնացրել եք դուք, մեկ էլ ուշադրության արժանի հյուրերի հետ նամակագրություն եւ այլն։ Այս ամեն ինչը կիրառելի է, օրինակ մեր դեպքում, մեր ԲՏՊ-ի դեպքում, Դիլիջան ազգային պարկի դեպքում, Դիլիջան ազգային պարկը ինքնին Booking չի կարող ունենալ, որտեղ ինքը կարող է քեմփի մասով լինի, ինչ որ բան մտածեք, քեմփինգի տարբերակ մտածեք ներկայացնեք, այսինքն դուք պետք է ձեր product-ը հարմարեցնեք տրված առաջարկին, այսինքն եթե դուք փորձեք անել քեմփինգ, դուք վրան հանձնեք, եթե վրան եք հանձնում, նույն բանը դուք նույնպես կարող եք անել ու մարդիկ տեսեք Booking-ի սեոն այնքան լավ է աշխատում, որ любой դեպքում որ դուք search անեք հիմա Դիլիջան հոթել հյուրանոց կամ Դիլիջան կացություն, այսպես ասած, Booking-ը վերել է իր տարբերակները։ Եթե դուք էլ փորձեք այդպիսի մի հատ առաջարկ անեք, օրինակ ազգային պարկ քեմփինգ, քանի որ դուք վրաններ եք հանձնում, նույն բանը կստացվի, որ դուք դառնում եք ոչ թե հյուրանոց, այլ հյուրատուն, այլ դառնում եք product-ը ներկայացնող հատված, իսկ ինչ վերաբերում է որպես ամեն ինչը Դիլիջան ազգային պարկի ունեցած ենթակառուցվածքներից որևէ մեկի վրա կարելի է կենտրոնացնել։ Այո։ Դա շատ շնորհակալ։ Ինչպես նաև TripAdvisor-ում է անպայման պետքա գրանցվեք։ Հիմա հենց ունեցած բոլոր ծառայությունները, որտեղ այնտեղ նաև entertainment տարբերակ կա TripAdvisor-ում, որ մարդիկ իմանան հյուրերը ովքեր դրսից են գալիս, որ գալով Դիլիջան կարող են այցելել տվյալ տեղը ու նաև review-ներ որ ավելացնելով, ձեզ top-ել հանելով կարող եք նաև այդպես առանձնանալ էլի միանգամից։ Լավ, եղավ, մերսի շատ։ Ես եմ շնորհակալ։ Կարելի է հարցնել ես ողջույն։ Իհարկե, սիրո։ Booking-ում որ հյուրը կանխիկ է վճարում, չգալու դեպքում, cancel լինելու դեպքում մեզ ոչ մի գումար չի փոխանցվում։ Դա ինչպես կարող ենք շտկել։ Տեսեք, երբ որ հյուրը book է անում, ինքը այնտեղ նշում է իր կրեդիտ կարտի տվյալները։ Տարբերակ 1 դուք կարող եք առաջի օրվա գումարը սառեցնել post terminal-ի միջոցով։ Միանգամից հասկանալ, որ իրենց տրված կրեդիտ կարտայի տվյալները ճիշտ են թե չէ, այսինքն ներկայացված հյուրը ռեալ է թե ռեալ չի։ Նաև այդ նամակագրությունը հիշում եք, որ ասում էի նամակագրության վրա շատ կարևոր դա էլ է մի կարևոր կետ, որ եթե դուք նամակագրություն եք իր հետ ստեղծում ու հյուրը ձեզ պատասխանում է, դուք հասկանում եք, որ դա ռեալ հյուր է, որը որ գալու է հասնի տեղ։
Այսինքն դուք օրինակ գրեցիք տրանսֆեր ուզում եք, չեք մարդ ասում չէ, չեմ ուզում կամ ուզում եմ, արդեն կապի է դուրս գալիս, դուք հասկանում եք այդ հյուրի դեմ։ Ու պլյուս ցանկացած դեպքում, եթե ձեր cancellation policy booking-ով նշված է, որ եթե հյուրը չի գալու ու ադմենը չանելու 24 ժամվա դեպքում դուք մի օրվա գումար եք պահում, դուք այդ մի օրվա գումարը կարող եք գանձել բիզնես քարտից ներկայացված։ Ամբողջական գումարը կարող եք նույն ձեզ credit քարտից գանձել, իսկ բուքանելու ժամանակ սառեցնել այդ գումարը, սառեցումը միշտ հնարավոր է, բանկը խնդիր չի տալիս սառեցման հետ կապված։ Իսկ եթե ասենք երեկոյան ժամին են ամրակ գումարել, չեղարկվել, չեն եկել, հաջորդ օր մենք կարող ենք անել։ Նայեք, դուք երեկոյան եղել է, հաջորդ օրը չեն եղել, դուք կարող եք դեր մի օրվա գումարը քաշել։ Դուք 24 ժամվա ընթացքում եթե հյուրը չի եկել, դուք մի օրվա cancellation policy ունեք, եթե դա է, էլի ձեր cancellation policy-ն։ Ուղղակի հիմա մի փոքր booking-ը ճկունացրել է COVID-ի պատճառով, նոր կանոնակարգեր են մտցրել, որ դուք հյուրերին գնաք ավելի դեպի հյուրը cancellation policy-ները հանեք, բայց եթե ձեր booking-ում նշած է cancellation policy, միաժամանակ կարաք։ Այդ դրա պատճառով է ես ասում տարբերությունները Booking, Expedia, Airbnb, որ օրինակ նույն Airbnb-ն ինքը նախորդ գումարը վերցնում է ու ձեզ փոխանցում է, եթե նույնիսկ հյուրը չի եկել, դուք տվել եք Niza-ը, ինքը ձեզ մի օրվա գումարը փոխանցում է ձեր հաշվին, որ ներկայացված է։ Նույն ձև Expedia-ն դուք virtual քարտից, նույն ձև virtual քարտը դա նույն բիզնես քարտի տարբերակն է, որտեղ որ թվերն ու ամբողջ ինֆորմացիան դրված է։ Դուք ապահովագրված եք այդ booking-ի միակ թերությունը, դա հենց այդ մի որոշ չափով չապահովագրված լինելն է, բայց դրա դիմաց է դուք փորձում եք ուրիշ գործողություններ անել, որպեսզի ապահովագրեք ձեր մի գիշերվա գումարը գոնե մի գիշերվա։ Եղել է, որ Airbnb-ով չեն գումարը, այսինքն եկել է, բայց գումարը քիչ են փոխանցել, դա էլ ինչ որ գիշերվա գումարն են ձեզ փոխանցել, ու մենք արդեն չաշխատեցինք եթե, քանի որ գումարը շատ քիչ տոկոս բանովին։ Համենայն դեպս տեսեք Airbnb-ն ամենաձեռնտու աշխատող OTA-ն է, որտեղ իրենց կոմիսիան ընդամենը 3%-ն է, ի տարբերություն Booking-ի 15%-ի սկսվելուն, բայց Airbnb-ն ինքը ձեզ ուղարկում է մի գիշերվա, ձեր դրված մի գիշերվա գումարի չափը, այսինքն խնդիր չի ստեղ, որ քիչ է ուղարկում, դուք ինչ գին դրել եք, այդ գնի մի օրն էլ ինքը փոխանցում է։ Չէ, դուք հյուրը եկել է, բայց գումարը քիչ է ուղարկել։ Գիտեմ ինչ որ ասած տարբեր երկրների Ռուսաստանի հետ խնդիր կա, քանի տարի առաջվա բան եմ ասում, բանկի կապած խնդիր կար ու գումարը շատ չնչին ուղարկել։ Այսինքն մեծ խումբեր եկել ու շատ չնչին ուղարկեց, գրեցինք բան, քանի որ չստացվեց, էլ չենք աշխատում իրենց հետ։ Խնդիր եղավ, չգիտեմ, կարողա ճիշտ չհասկացանք իրենք, բայց գումարը քիչ ուղարկվել։ Իսկ booking-ը, եթե Genius-ով գալիս է հյուրը, ինքը էլի 15%-ն է պահում, պետք է դա իրանց կարգով է։ Դե տեսեք, դուք եթե Genius ծրագիրը միացնում եք, դա նշանակում է, որ դուք արդեն համաձայն եք, որ դուք 10% տալիս եք ձեր booking-ի հյուրերի, booking-ի մշտական ոնց որ հաճախորդին դուք 10% զեղ չեք տալիս։ Եթե դա ինքը կոմիսիան այդ ժամանակ 10%-ը հանած նոր գումարից է հաշվվում, այսինքն դուք ինքնակամ եք դա տալիս ձեր տրամադրության տակ է Genius ծրագրին միանալ, թե չմիանալ, այդ զեղ չտալ, թե չտալը։ Իրականում booking-ի հյուրերի բայց էլի 15 ենք, չէ՞ booking-ի։ Հա, իհարկե, ուղղակի դուք չեք տալիս, օրինակ դուք տվել եք 20000 ձեր սենյակի արժեքն է, 20000-ից հանում է 10%, այն զեղ չէ, որ booking-ի հյուրին տրամադրվել է, Genius հյուրին տրամադրվել է, դարձել է 20000-ից հանած 10%-ի կոմիսիան է հաշվում 15%, ոչ թե 20000-ի։ Իսկ Genius-ին միանալը թե չէ, օրինակ անկեղծ ասեմ, եթե Գյուգրու դեպքում եք նայում, չգիտեմ, հյուրանոցների քանակը շատ չեն, ու եթե դուք էլ տալիս եք ինչ-որ առանձնահատուկ հետաքրքիր առաջարկ, կարող եք այդ ծրագրին ուղղակի չմիանալ։ Կամ նույն այն privilegied պրոգրամը կա, որը դարձնում է ձեր կոմիսիան 18% ու դուք գալիս եք ավելի top դեպի առաջի էջ, դուք կարող եք այդ ծրագրին չմիանալ ու մնալ ձեր 15% կոմիսիայով, ինքը 3% ավելի տալ, եթե ընդամենը 3 էջ հյուրանոց է ընդամենը ներկայացված, որ հյուրերը շատ հավանական է, որ առաջի երկրորդ էջում ձեզ գտնեն կամ ֆիլտրներ անելով միանգամից ձեզ գտնեն։ Սիրելի մասնակիցներ, սահուն անցում կատարեցինք հարցուպատասխան հատվածին, որ
Process-ի չմիջամտեմ, Անայդ քեզ ցանկանում եմ շնորհակալություն հայտնել շատ օգտակար նյութի համար եւ ինչպես տեսար մասնակիցների ակտիվությունից, շատ ինքը օգտակար եւ խորհրդատվական իսկապես սեմինար ստացվեց։ Շատ շնորհակալություն այսքան մատչելի հասանելի ներկայացնելու համար։ Վստահ եմ, որ շատերը ծանոթ էին այս համակարգերին, բայց այս սեմինարից հետո էլ ավելի լավ կարողացան պատկերացում կազմել, թե ինչպես ճիշտ օգտվել, ինչպես ճիշտ ներկայանալ, ինչ առավելություններ ուներ եւ շատ մատչելի ձևով ներկայացրեցիք, ձեզ ցանկանում եմ շատ շնորհակալություն հայտնել։ Շատ շնորհակալ եմ, իրականում իմ ժամանակը շատ քիչ էր, ես երևի 3 անգամ ավելի շատ կուզենայի խոսել, բայց եթե ունեք հարցեր, գրանցվել, ինչպես ներկայացնել, ինչ ունել, կարող եք ինձ Facebook-ում գտնել կամ նույն Message Pro Hotel-ի գտնել, փորձել ձեր հարցերը ուղղել, մենք միասին ինչ-որ հետաքրքիր լուծումներ գտնենք, դա խնդիր չի։ Ուղղակի ասեմ ինքս այդ ժամանակի սղությունը ու ինֆորմացիայի մեծությունը փորձում եմ հնարավորինս արագ խոսել ու փորձել հնարավորինս շատ մաքսիմալ ինֆորմացիա տալ։ Այո, փորձեցիք այն հիմնականը տալ եւ շատ մատչելի ձևով եւ իսկապես ստացվեց խորհրդատվական սեմինար եւ մենք ձեր Facebook-յան էջի հողումը դրել ենք մեր մեկնաբանություններում ուղիղ եթերի ցանկացողները կարող են գրել արդեն ձեր Facebook-յան էջին, շատ շնորհակալ ենք ձեզ, նաև մասնակիցներ, որ այսքան ակտիվ էին, նաև ցանկանում եմ հիշեցնել եւ տեղեկացնել բոլորին, մեր դիտորդներին եւ մասնակիցներին, որ բացի այս միջազգային արծաթ ամրագրման հարթակներից, նաև գոյություն ունի հայկականը, չգիտեմ ինչքանով եք տեղյակ, բայց կա allhotels.am հյուրանոցային տնտեսական օբյեկտների արծաթ ամրագրման համակարգը, որը կարող եմ վստահեցնել, որ ոչինչով չի զիջում միջազգայինին եւ նրանք օրեցօր իրենց մեծ ջանքերի եւ աշխատանքի շնորհիվ ել ավելի են մոտեցնում միջազգային ստանդարտներին։ Նաեւ նշեմ, որ նրանք մասնակցել են մեր տեղական գործարարության կապ նախագծին, ելույթ են ունեցել այդ նախագծի շրջանակներում եւ իրենց ելույթի հատվածի տեսաձայնագրությունը այժմ կտեսնեք մեր Facebook-յան ուղիղ եթերի մեկնաբանություններում, կարող եք դիտել եւ ավելի մանրամասն տեղեկանալ արծաթ ամրագրման համակարգի հայկական տարբերակի մասին եւ այնտեղ նույնպես գրանցվել։ Իսկ հիմա մասնակիցներ, քանի որ արդեն անցում ենք կատարել հարցը-պատասխան հատվածին, կփորձեմ հերթով հարցերը ուղղել եւ մեր մասնակից դիտորդները կարող են ստանալ իրենց հարցերի պատասխանները։ Հարցերը հիմա ուղղելու եմ ձեզ, Նարեկ։ Հեծանվային արշավների ընթացքում համապատասխան պարագաներ տրամադրում եք եւ ամենամեծ խումբը քանի հոգուց կարող է բաղկացած լինել։ Խմբի քանակը կարելի ասած կախված է լինելու հեծանիվների քանակից, այս պայմանությամբ մենք ունենք 6 հեծանիվներ, հետագայում կավելացնենք բնականաբար, այս բան եթե հենց հիմա էլ ցանկանան, նշանակում 6-ից ավել ես չեմ կարող։ Իսկ խմբի քանակը ինքը այդ այնպեսին է, որ կարող են շատ լինել, բայց եթե բնականաբար 30-40 հոգով ինձ թվում է այդքան էլ նպատակարար չի լինի, որովհետև արդեն երկար շարք է լինում, քիչ տարածվածությունը շատ է լինում, ամեն դեպքում պիտի իրար մոտ լինեն, հաղորդակցման խնդիր կա, որ կարողանան իրար հաղորդակցվել։ Հաջորդ հարցը կան այնպիսի կանոններ, որոնք արգելվում է անել ազգային պարտի տարածքում եւ այլ ինչ արգելքներ կան։ Այն պրեզենտացիայի մեջ հենց ամենաառաջի նշանը արահետներում գտնվող, որի մասին խոսեցի, դա շատ կարևոր է, արահետից դուրս գալը արգելող նշանին հետևելը, ընդհանրապես քայլարշավով զբաղվելուց կամ քայլարշավ կազմակերպելուց պետք է հաշվի առնել, որ արահետից դուրս գալը ցանկացած դեպքում արգելվում է, որովհետև այդ արահետից դուրս գալը կարող է որոշ բարդությունների ու խնդիրների պատճառ դառնալ, որովհետև տեղանքներ ունենք, որ արահետները, չգիտեմ, զառիթափով ասում, որտեղ մեկ ավել քայլնել կարող է որևէ խնդիր առաջացնի մարդու ֆիզիկական, չգիտեմ, ընկնել կա, քերծվել կա եւ այլն, իսկ արգելոցային գոտիների հետ կապված արգելվում է, որովհետև արգելոցային տարածքի մոտով է անցնում, որ չվնասեն որևէ կարմիր գրքային բույս կամ ծառատեսակ, իսկ ընդհանրապես ազգային պարկի տարածքում շատ մեծ ուշադրություն պետք է դարձվի
հրդեհի հետ կապված կանոններին, արգելվում է ընդհանրապես չնախատեսված վայրերում կրակ վառել, իսկ եթե անգամ կրակ վառվել է, պետք է ինքը որոշակի պատնեշավորվի, ասենց քարերով թեկուզ պետք է առանձնացվի ամբողջ տարածքից, որպեսզի հետագայում մեծ հրդեհների խնդիր չունենանք։ Անվտանգության ընդհանրապես անվտանգության կանոններ մարդը ինքն էլ պիտի ամեն դեպքում ինքն իր համար հասկանա, մտածի որ ինքը գտնում է բնության մեջ ու ըստ այդմ նաև ինքն իրեն պատկերացին, թե ինչ կարող է անել, ինչ չի կարող, բայց հակաարդեային կանոններ արահետից դուրս գալ չի կարելի, այսքանը ամենաառաջնային պիտի լինի։ Շնորհակալություն Նարեկ, թերևս ձեզ ուղղված հարցերը այսքանն էին, բայց ձեզ կարող են, եթե հարցեր ունենան, գրել ձեր Facebook-յան էջին, մենք հողումը դրել ենք մեր եթերի մեկնաբանություններում, արդեն եթե հետագայում հարցեր կունենաք, կարող եք ուղղել Դիլիջան ազգային պարկի Facebook-յան էջին։ Մեծ սիրով կպատասխանենք, մի բան էլ, որ ճիշտ ասած խոսքի ընթացքում մոռացա ասել, դա երևի միայն մեր խնդիրը չի, դա ամբողջ աշխարհում կա աղբի հետ կապված խնդիրը։ Մեր արահետներում քայլելու ժամանակ աղբ թողելը ցանկացած տեսակի կոնֆետի թուղթ կլինի, չգիտեմ, որևէ բան կլինի, արգելվում է։ Դա շատ մեծ պրոբլեմա երևի համաշխարհային մակարդակով, բայց քանի որ մենք գործ ունենք բնության հետ, իսկ այսօր մեր առօրյայում ավելի շատ տեղ ունի պլաստիկը, եթե ասենք sense նայենք, իսկ պլաստիկը բնության մեջ քայքայվում է միլիոնավոր տարիների ընթացքում։ Պլաստիկ որևէ շիշ կամ չգիտեմ որևէ թուղթ կամ պլաստիկի որևէ փոքր կտոր անգամ թողելով մենք մեր բնությանը հասցնում ենք անդառնալի վնասներ։ Այս ամեն ինչի հետ նաև պիտի ուշադիր լինենք, մենք մեր հետևից մաքուր պահենք։ Այսքանը։ Յուրաքանչյուրը որպեսզի ունենա իր սոցիալական պատասխանատվությունը, կրի սոցիալական պատասխանատվություն, կարծում եմ այս խնդիրը ինչ որ չափով կլուծվի։ Եվ շատ կարևոր է, որ ամենտեղ բարձրաձայնվի, որպեսզի յուրաքանչյուրը կարողանա իր համար պատասխանատու լինել։ Շնորհակալություն Նարեկ։ Հաջորդը Շադե Գյումրի հյուրատանն է ուղղված հարցերը։ Այստեղ ձեր թանգարանով են շատ հետաքրքրված, հարցնում են թանգարանի մուտքի արժեքը ինչքան է, էքսկուրսավար ունեք եւ քանի լեզվով է։ Ունենք էքսկուրսավար 2 լեզվով է, հայերեն եւ ռուսերեն լեզվով է։ Մուտքը մեծ խմբերի դեպքում իհարկե զերծվում է, իսկ երբ որ առանձին թակ սովորական փոքր խմբերով են գալիս, մեկ անձը արժի 300 դրամ առանց գիդի, իսկ երբ որ գիդեն արդեն վերցնում, մեկ անձը արժի 1000 դրամ։ Իսկ քանի հոգի կարող է տեղավորվել, այսինքն մեկ խումբը քանի հոգանոց պետք է լինի։ Մինչև 30 անձ։ Վարպետաց դասերին մասնակցելու համար անհրաժեշտ է նախօրոք գրանցում եւ դասերը իրականացվում են խմբերի անդամների կոնկրետ քանակի դեպքում, թե անհատական էլ կարելի է մասնակցել։ Վարպետության դասը մինիմում 2 օր առաջ պիտի ամրագրվի եւ կատարվում է 10-ից 20 անձի դեպքում։ Ասեք, խնդրեմ, ինչքան զբոսաշրջիկ է այցելել Շալե ու որ երկրներից։ Շնորհակալ։ Հին լավ ժամանակներում շատ էին զբոսաշրջիկներ, մենք կոնկրետ չենք հաշվել, որովհետև հյուրանոցը առանձին էին գալիս շալեն ընդհանուր տեսնելու ու ասեմ, որ հարյուրավոր հյուրեր, չգիտեմ, Գյումրի կալածո ամեն մի հյուրը, այսպես ասած, չեմ սխալվի եթե ասեմ, գալիս էր շալե այցելում էր ու շատ էին վերջի 4 տարին, մինչև կորոնավիրուսը պատերազմ արդեն։ Նաև այստեղ շատ հետաքրքիր է ձեր փառատոնը, ձեր կողմից անցկացվող Շալայի փառատոնը եւ հետաքրքիր է այս տարի անցկացնելու եք, թե ոչ։ Այս տարի ոչ, պատերազմի ու COVID-ի հետ կապված իհարկե այս տարի չենք անցկացնի, որովհետեւ ինքը մեծ մարտաշատ կլինի։ Կփորձենք մյուս տարի արդեն փառատոնների կազմակերպման հետ համագործակցել ու նաև Քյալայի փառատոնը կրկին անցկացնել Գյումրիում։ Շնորհակալություն Անի, թերևս հարցերը այսքանն էին ձեզ ուղղված, շնորհակալություն նաև շատ մաչելի ձևով ներկայացրեցիք, ամեն հարցի հուսով եմ բոլոր հարց տվողները ստացան իրենց հարցի լիարժեք պատասխանը,
արդեն մնացած հարցերի դեպքում կարող եք կապվել շատ Գյումրի հյուրատան կոնտակտային տվյալներով, եթե հարցեր կունենա, կարող եք ուղղել իրենց։ Շատ մերսի, սիրով կսպասենք Գյումրիում։ Նարոդոլս, Նարինեք, արևձեզ նշեցեք, որ տարազներն եք կարում տարբեր տարիքի անձանց համար, խմբակային կամ անհատական պատվերներ ընդունում եք եւ եթե այո, գնացուցակը կասեք։ Անկեղծ ասած տարածները ես առաջում կարում եմ միայն տեխնիկների համար, իրանք ճիշտ է շատ մասնակիորեն են կարվում, այսինքն իր ամբողջ համալիրը ներառված է, մեծահասակների համար առաջում չունեմ պատվերներ, բաներ չեմ։ Այսինքն պատասխանաբար գնացուցակել չկա դրա համար։ Իրանք ամբողջը տեխնիկների մեջ են։ Հաջորդ հարցը հայկական ազգային տեխնիկներից բացի անհատական տեխնիկներ կարում եք եւ տեխնիկների չափսերը կարող ենք մենք ընտրել։ Այսինքն անհատական պատվերներ ընդունում եք թե ոչ։ Հա, իհարկե ընդունում եմ, բայց անհատական նայած թե ինչ նկատի ունեն իրանք, եթե նկատի ունեն կերպարային տեխնիկներ, նման չէ, նման տեխնիկներ չման, բայց չափերից կախված տեխնիկներ, ասենք իմ տեսականու մեջից, եթե իրանք նախընտրում են ինչ-որ չափսերի փոփոխություններ, ինչ-որ զգեստների, հագուստների գունային համադրություններ, հանման դեպքում իհարկե արվում։ Շնորհակալություն Նարինե, ձեզ ուղղված հարցերը այսքանն անցնենք մեր հաջորդ մասնակցին, Guest House Armenia, ձեզ նույնպես կան հարցեր այստեղ ուղղված։ Բարև ձեզ, կասեք վարպետաց դասերին մասնակցելու համար տարիքային սահմանափակում կա թե ոչ եւ հյուրերից բացի կարող են մարզի այցելուները եւս մասնակցել։ Սահմանափակում չկա տարիքային, այնտեղ արդեն կախարիկից փոքրերն ավելի այսպես երևի գաթայիկ, քան ասենք փոքր երեխաներին չի հետաքրքրի, խմորի հետ ավելի հետաքրքիր է եւ իրենց պատրաստածը իրենց դիզայնով համտեսում են հետո նաեւ գաթան եւ թացը կարող են մարզերից մասնակցել։ Այո, ճիշտ ասեցի։ Ցանկության դեպքում իհարկե այս պահին յուրաքանչյուր հյուրել ցանկալի է։ Հաջորդ հարցը վերաբերում է աստղադիտարկմանը, որքան արժե, հարցնում եմ, որքան արժե։ Քանի որ ուշ ժամերի են այսպես լուսինը երևում, իմիջիայլից ասեմ լուսնի նկարը հենց այգի միջով արված հեռախոսի նկար է, հենց ոչ թե ինչ որ դերնային հանած նկար է, հենց մեր աստղադիտարկի միջով արված նկար է, քանի որ ուշ ժամերի է լինում, չեմ կարծում ուրիշները ժամը 1-ին 2-ին գան նայն, մեր հյուրերն են գալիս, չնայած եթե գանեն խնդիր չէ, այդպես վճար չկա, կարող են գալ նայել հիանալ, հետո եղանակից է կապված, եթե ամաց է, բնականը չի երևում, եթե այսպես լուսնկա գիշեր է, նայում են հիանում, թեյում, դրուցում, այնպես որ դա այսպես վճարի հետ կապված չէ։ Շնորհակալություն, ձեզ ուղղված հարցերը նույնպես այսքանն էին, եթե հարցեր կունենա, կարող եք գրել Guest House Armenia Facebook-յան էջին, նրանք մեծ սիրով եւս կպատասխանեն ձեր հարցերին։ Ես եմ շնորհակալ, քանի որ արդեն ունեցա այսպես հետաքրքրված ընկերություն, զանգ ունեցա արդեն մենյուների հետ կապված, իհարկե տուրիստների հետ կապված, այնպես որ շատ շնորհակալ եմ։ Դուք արդեն օգնեցիք։ Շատ ուրախ ենք, մաղթում ենք, որ մենք եւս ցանկանում ենք մեր մի փոքր ներդրումը ունենալ այս մարզերում տուրիստական ընկերություններ ներկայացնող, ծառայություններ, ապրանքներ ներկայացնողների համար եւ այս ծրագիրը հենց դրա համար է, նպատակն է, որ աջակցենք, որպեսզի ձեր սպառողները ել ավելի շատանան, ձեր մասին ել ավելի շատ մարդիկ իմանան, նաև գործընկերային հարաբերություններ նոր ձեռք բերեք, շատ ուրախ ենք Ամալիա, որ մեր ծրագիրը իր արդյունքը հենց մի քանի րոպեների ընթացքում տալիս է։ Հյուրատու Մխիթարյանների մոտ Ռուբեն ձեզ նույնպես ուղղված հարցեր կան։ Այստեղ հետաքրքիր է երեկոյան ծրագրեր ունեք, որոնք կազմակերպում եք փակում կամ հյուրատան տարածքից դուրս։ Երեկոյան ծրագրեր որպես այդպեսին չունենք, հյուրերի հետ ենք կազմակերպում, հյուրերի հյուրասիրություններ ենք անում տարբեր տեսակի, կախված ինչ տարիքի, չգիտեմ, երեխաներ են դեպքում, օրինակ, ինչպես ասեցի, մաշմալոյի, նման բան են կազմակերպում, չգիտեմ, կամ ինչ-որ ներպեշիկների տեսականի ենք հյուրասիրում, կամ գինու համար նախատեսված երեկոներ են, փորձում ենք իրենց ժամանակը ավելի այդ պահերին հաճելի, այնպես անենք հաճելի անցկացնեն։
Շնորհակալություն։ Հաջորդ հարցը ինչպես կարելի է սենյակ ամրագրել եւ մոտավորապես քանի օր առաջ։ Տեսեք, ամրագրումը թե Facebook-յան, հա, ինչպես մեր այսպես ասած հայավարի միջոցով, թե Facebook-ի, թե Instagram-ի կամ զանգի միջոցով, մենք կանք նաեւ Booking-ում ու ինչպես նաեւ Airbnb-ով ժամանակեր կախված, ուրեմն տեսեք, կախված ամիսներից ու նշված օրերից, օրինակ չգիտեմ, որպես կանոն շաբաթ կիրակին ավելի մի քիչ շուտ է զբաղեցված լինում։ Եթե շաբաթվա աշխատանքային օրերին շատ ավելի հեշտ է օրերին լինել, բայց ցանկալի է գոնե 1, 2, 3 օր առաջ, որպեսզի ազատ տեղեր ունենան։ Եթե հարցեր ունենան, մենք ձեր Facebook-յան page-ի հողումը նույնպես դրել ենք մեր ուղի եթերի մեկնաբանություններում, կարող են կապ հաստատել կամ նաև հիշեցնեմ, որ այս ուղի եթերի տեսաձայնագրությունը որոշ ժամանակ կմնա մեր տեղական գործարարության կապ նախագծի Facebook-յան խմբում, կարող են ովքեր որ դեռ չեն հասցրել դիտել ձեր ելույթը, կարող են մտնել եւ դիտել։ Շատ լավ, շնորհակալ եմ։ Մեր հաջորդ մասնակիցը Հայկ Ֆուդը, մեր վերջին մասնակիցը, ում նույնպես կա ուղղված հարցեր։ Այստեղ հետաքրքիր է հյուրերը կարող են մասնակցել ցիկապտղի մշակման պատրաստման ընթացքին։ Այսինքն դուք այնտեղ ներկայացրեցիք, որ հնարավորություն ունեն այցելելու, տեսնելու, բայց ավելի կոնկրետ մշակման պատրաստման այդ ամբողջ ընթացքի գործընթացին կարող են իրենք մասնակցել, թե ոչ։ Ձիթապտղի մշակումը ոնց է ընթանում, երբ որ քաղում ենք ձիթապտուղը, հա, ասենք թեկուզ դանակով ճղճղում ենք եւ նրան այնքան ենք մաքուր ջրով ամեն օր հոսող ջրի տակ լվանում ու ջուրը փոխում, մինչեւ ինքը իր դառնությունը կորցնում է, այսինքն դառնում է անուշահամ։ Դա ձիթապտուղը որ քաղեցին կարող ենք մշակումը կատարել այդ մի օրը մասնակցել, բայց ամեն օր ջուրը փոխել, մինչև ինքը պատրաստի ձիթապտուղ դառնա, որպեսզի նոր աղաջրով նրան մշակենք։ Դա մի քիչ երկար process է, բայց որ ձիթապտուղը քաղեն ու տեսնեն ինչպես ենք մշակում, կարող են, իհարկե։ Սիրահարիս հաջորդ հարցին վարդի հավաքման ընթացքին է վերաբերվում։ Խնդրում եմ մի քիչ մանրամասնեք, որ սեզոնին է եւ ինչպես կարող են մասնակցել։ Սեզոնը վարդի սկսվում է մայիսի 20-ից, հետո մայիսի անցած տարի առաջի խաղը որ տվել ենք մայիսի 25-ին է եղել, ամեն օր 15-ից 20 օր, ամեն առավոտ մենք վարդը խաղում ենք։ Ինքը այդքան բերք է տալիս ու էլ բերք չի տալիս այդ տարվա ընթացքում։ Այո, իհարկե կարող են ուղղակի նախորդ զանգել տեսնեն վարդը արդեն խաղի ժամանակն է թե ոչ ու կարող են ազատ մասնակցել, կարող են վարդը խաղել, նկարվել վարդի մեջ, ինչպես իրենք ցանկանում են։ Հետո վարդի մշակման գործընթացին կարող են մասնակցել, կարող են իրենց այդ վարդի թերթիկներ վերցնել։ Շնորհակալություն Արուս, հաջորդ հարցը, եթե արտերկրից ձեզ մոտ խումբ բերենք, ըստ ձեզ ինչը կհետաքրքրի արտերկրից զբոսաշրջիկներին։ Հետաքրքրի ինձ թվում է ամենաշատը, որ այսքան տաք կլիմայի եւ արևադարձային նույնիսկ բույսեր մեզ մոտ աճում են, կամ բազմաթիվ բանանի, կիվի, ֆեխուայի, նարինջ, մանդարինա, դրանք ամանների մեջ են, դրսում վախենք մենք թողենք, եթե ցուրտ լինի, իրանք կծրտահարվեն, բայց մնացած ծառերը դուրսն են, շատ հետաքրքիր կլիմայի տակ ու միրգը ավելի համով, արտադրության ժամանակ որ մշակում ենք միրգը, հաստատ թեկուզ մոշը, այստեղի մոշը ավելի քաղցր է իր տոկոսը մրգի հյութի, քան մնացած տեղերի մրգերը։ Կհետաքրքրի այդ մրգերի դաշտերը, մրգերի այգիները, որ իրանք ծառերից հենց քաղեն, նամանավանդ մրգերին այստեղ քիմիկատներով չեն մշակում, մշակումը կատարվում է, գյուղացիները մշակումը կատարում են առանց քիմիկատների, կհետաքրքրի ինչու՞ չէ, Վրաստանի սահմանն է, Հայաստանի ամենավերջի կետը դեպի Վրաստան, հետաքրքիր, իհարկե կհետաքրքրի։ Շնորհակալություն Արուս, ձեզ ուղղված հարցերը նույնպես այսքանն էին։ Այսպիսով ավարտենք նաև այս հատվածը հարցի պատասխանի, իսկ ես հիշեցնեմ այսօրվա մեր 5-րդ կոնֆերանսի մասնակիցներին, Նարեկ Հովհաննիսյանը ներկայացնում էր Դիլիջան ազգային պարկը,
Տավուշի մարզից, հաջորդը Անի Թումասյանը, Շալե Գյումրի հյուրատունը, Շիրակի մարզից, Նարոդոլս ընկերությունը, ներկայացնում է Նարինե Մինասյանը, կրկին Շիրակի մարզից, Guest House Armenia ընկերությունը, Ամալիա Հախվերդյանը, Տավուշի մարզից եւ Տավուշի մարզից էր Hike Food ընկերությունը Արուս Ղազարյանը եւ նաեւ ունենք հյուրատուն Մխիթարյանների մոտ Շիրակի մարզից, որը ներկայացնում է Ռուբեն Մխիթարյանը, նաեւ մեր այսօրվա սեմինարը վերաբերում էր առցանց ամրագրման համակարգերին, որը ներկայացնում էր Pro Hotel ընկերության հիմնադիր հյուրանոցային ոլորտի մարքեթինգի մասնագետ Անահիտ Ոսկանյանը։ Շնորհակալ եմ բոլոր մասնակիցներին այս հիանալի ելույթի համար իրենց ընկերությունները, ապրանքները ներկայացնելու եւ շատերիս համար բացահայտելու, թե այս մարզերում ինչ հետաքրքիր հյուրատներ կան, որոնց վստահ եմ շատերը ծանոթ չէին եւ այցելելով այս մարզեր հնարավորություն կունենան, արդեն գիտեն, թե որտեղ կարող են գալ գիշերակաց իրենց ապահովել, ինչ զբաղմունքներ, ինչ նվերներ եւ ինչ հուշանվերներ կարող են տանել այդ մարզերից։ Կրկին շնորհակալություն բոլոր մասնակիցներին մաղթում եմ բարգավաճում եւ շատ սպառողներ եւ ավելի ընդլայնվեք։ Իսկ հիմա ամփոփելով կրկին նշեմ, որ ԵՄ բիզնեսի համար նախաձեռնության նորարարական туриզմի եւ տեխնոլոգիաների զարգացում Հայաստանի համար ծրագիրը համաֆինանսավորվում է Եվրոպական միության եւ Գերմանիայի Դաշնային Հանրապետության տնտեսական համագործակցության եւ զարգացման նախարարության կողմից։ Այն իրականացվում է Գերմանիայի միջազգային համագործակցության ընկերության մասնավոր հատվածի զարգացում եւ մասնագիտական կրթություն եւ ուսուցում Հարավային Կովկասում ծրագրի կողմից։ Դեստական գործողության կապ Տավուշ լորի Շիրակ ծրագրի հիմնական նպատակն է ստեղծել Տավուշ լորի եւ Շիրակ մարզերի ներքին զբոսաշրջության ոլորտում գործող զբոսաշրջային ոլորտին առնչվող փոքր եւ միջին ձեռներեցների համագործակցության հարթակ եւ առցանց կոնֆերանսների շարք, որտեղ ձեռներեցները հնարավորություն է տրվում ներկայացնել իրենց արտադրանքը կամ ծառայությունը, ունենալ վիդեո պորտֆոլիո իրենց գործունեության մասին եւ ճանաչելի դարձնել իրենց բրենդը զբոսաշրջային ընկերությունների, ինչպես նաեւ ներքին զբոսաշրջիկների շրջանակում եւ ձեռք բերել նոր գործընկերներ, գտնել նոր հաճախորդներ։ Եվ այսպեսով ամփոփելով հիշեցնեմ, որ մեր հաջորդ կոնֆերանսը տեղի ունենալու մարտի 30-ին, հետևեք մեր Facebook-յան պաշտոնական խմբին, տեղական գործարարության կապի, որպեսզի տեղեկանաք, թե ովքեր են դիմելու մասնակիցները, ինչ ընկերություններ են ներկայացնելու եւ հիշեցնեմ, որ այս մարզերում գործունեություն ծավալող туриզմի ոլորտում գործունեություն ծավալող ցանկացած անձիկ կարող են մասնակցել գրանցվելով մեր ծրագրին, որի հայտը մեր խմբում կգտնեք։ Շնորհակալություն բոլորին։